մեր ժողովրդի մեծ մասը գրագետ չի։ Արդյոք վտանգավոր չէ այսպիսի հասարակության համար դեմոկրատիան։ Նոր պատմություն երկրով Հայաստան է եւ Եթե մեծամասնությունը որոշել է, որ ինքը այսպես է ուզում, փոքրամասնությունը պետք է վճարի դրա համար։ Որտեղ կա դիմադրություն, այդտեղ կա բացահայտելու բան։ Իդեպ Նապոլեոնը ասում էր, որ դու կարող ես հենվել միայն այն բանի վրա, ինչը դիմադրում է քեզ։ Փիլիսոփայական շատ կարևոր խնդիր է մեր առաջ ծառացնում դա, պարոն Նալբանդյան։ Գուտենբերգի գյուտից հետո ընդամենը 100 տարվա ընթացքում Եվրոպայում մոտ 100 նոր համալսարան առաջացավ։ Իսկ այդ դեպքում իմաստ ունի, որ բոլորը կարդան։ Լավ կլինի։ Անկախ նրանից կհասկանան թե չեն, հասկանան ավելի լավ է կարդալ, քան չկարդալ։ Ողջույն, դուք դիտում եք Հոմոդեուսը եւ այսօրվա իմ հյուրն է Գնել Նալբանդյանը։ Բարև ձեզ։ Բարի օր։ Պարոն Նալբանդյան, ձեզ հետ կարելի է խոսել անսահմանափակ եւ շատ տարբեր թեմաներով, որովհետեւ վերջին ձեր հարցազրույցներն էի նայում, անսպառ են թեմաները, որից կարելի է ձեզ հետ խոսալ, որովհետեւ շատ հարուստ կենսափորձ եք ունեցել ու զարմանում եմ ոնց ձեզ չեն շատ հրավիրում, ավելի հաճախ հրավիրում ոդքասթների, որովհետև ձեզ լսելուց անհնար է կտրվել, անընդհատ ուզում ես լսել Նյումեգի օֆիսում, որ հաճախ հանդիպում ենք, դուք որ սկսում եք խոսել, բոլոր ուշադրությամբ ձեզ են լսում, այնպես որ ես այս ոդքասթը սկսելուց ուզում եմ, ովքեր մեզ լսում են եւ ովքեր ունեն իրենց սեփական ոդքասթը, աչքի տակ ունեցեք պարոն Նալբանդյանին, որովհետև պարոն Նալբանդյանը շատ հետաքրքիր բաներ կարող է ձեզ պատմել, այսօր այդ հարցում դուք կհամոզվեք։ Ուզում եմ սկսենք ձեր մասնագիտության մասին խոսելուց, որովհետև այսօր արհեստական բանականության դարաշրջանում, ժամանակաշրջանում ավելի ճիշտ կլինի ասել, մենք ապրում ենք լուրջ ճգնաժամ, որովհետև նոր սերունդը չի սիրում կարդալ։ Սիրում է գնել գիրք, բայց չի սիրում այդքան կարդալ, որքան նախորդ սերունդները։ Ինչպես եք դուք տեսնում այդ խնդիրը, եթե այդ ամենը հաշվի առնելով նաև կա դրան ռացիոնալ պատասխան։ Մենք ունենք արհեստական բանականություն եւ ցանկացած ինֆորմացիա մեզ հասանելի է վայրկյանների ընթացքում, ինչու կարդամ ամբողջ գիրքը, եթե ես 30%-ն եմ հիշելու դրա, եւ հետեւաբար այն ինֆորմացիան, որ ինձ վաղ թե ուշ պետք է գալու, ես ավելի ուշ փնտրելու եմ նորից արհեստական բանականության միջոցով։ Ինչպես կմեկնաբանեք այս խնդիրը, որը ծառացած է մեր առաջ։ Տեսեք, նայած թե մարդիկ ինչ են կարդում։ Եթե կարդում են գեղարվեստական գրականություն, դժվար թե արհեստական բանականությունը փոխարինի գեղարվեստական գրականության հանդեպ մեր ծարավը հագեցնելուն։ Արհեստական բանականությունը կարող է ստեղծել գեղարվեստական գրականություն եւ գեղարվեստական գործեր, ինչպես որ հրաշալի ուրեմն վոկալային կատարումներ եմ ես լսում արհեստական բանականությամբ, բանաստեղծություններ եմ լսում, նույնիսկ գուցե պատմվածքներ եւ վեպեր է գրում, կգրի, կամ ինչ որ նկարներ է մեզ հրամցնում, կամ վիդեոներ է մեզ հրամցնում։ Դա հրաշալի է, բայց ես չեմ կարծում թե արհեստական բանականությունը մարդիկ օգտագործում են այդ գեղարվեստական գրականության մասին պատկերացում կազմելու համար, որովհետև դա պետք է կարդալ եւ ինքնուրույն ապրել յուրաքանչյուր պարբերությունը, այսինքն յուրաքանչյուր միզանսցենը, եթե ֆիլմերի լեզվով ասենք կամ թատրոնի, եւ վայելել դրանք։ Շատ հաճախ մարդիկ ասում են, որ այս գիրքը ես կարդացի մի շնչով, կամ ասում են, որ անդադ ուզում եի կարդալ, որ տեսնեն թե վերջում ինչ է լինելու։ Գեղարվեստական գրականություն կարդալու դեպքում ես կարծում եմ, որ դա լավագույն մղումը չէ, որովհետև կարևոր չէ թե վերջում ինչ է լինելու, կարևորն այն է թե ընթացքում ինչպես է լինում։ Եվ արագությունն էլ կարևոր չի կարդալ։ Եվ արագությունն էլ կարևոր չէ, որովհետև դու կարող ես գեղարվեստական գրականության մի հատվածը մի քանի անգամ կարդալ եւ վայելել։ Ինչպես ասենք, սուրճը կարող ես մի կոմով խմել եւ կարող ես կում վայելել կամ ասենք որևէ հետաքրքիր խմիչք։ Այդ մասին խոսում էր իմ հրաշալի դասախոսներից մեկը Լևոն Ներսիսյանը, Հրաչյա Ներսյանի որդին, արտասահմանյան գրականություններ տալիս, որի դասախոսների ժամանակ տարբեր բուհերից հավաքվում են 220 լսարանում բանասիրության ֆակուլտետի լիքներ միշտ լինում։ Գալիս էին լսելու, որովհետև նա արտիստ էր նաև, արտիստ իր բնությամբ, էությամբ եւ էնցիկլոպեդիկ գիտելիքի տեր անձնավորություններ։ Եվ նա խոսում էր այն մասին, թե մենք ինչպես ենք ֆիլմեր նայում, ինչպես ենք թատրոն նայում կամ գիրք կարդում, համեմատելով դա հին հունական գրականության հետ, հին Հունաստանի թատրոնի հետ։
Հունաստանում մարդիկ չէին գնում տեսնելու թե Էդի Պարքան վերջում ինչ է լինում։ Բոլոր անգիր գիտեին թե ինչ է լինելու ողբերգության վերջում։ Բոլոր մարդ չկար որ գնում էր իմանալ թե տեսնես ինչ է լինելու։ Բոլորը գիտեին, բայց նրանք գնում էին տեսնելու թե ինչպես է այդ դերասանը դա անում։ Ինչպես իհարկե գուցե եւ ռեժիսորներ չկային, թե ինչպես է այսօրվա լեզվով ռեժիսորը դրել այդ ներկայացումը։ Խորոսը ինչպես է արձագանքում այդ ամեն ինչին։ Հետևաբար գեղարվեստական գրականության դեպքում շատ կարևորը ինչպեսն է։ Եթե փիլիսոփայական գրականություն է, այստեղ առաջին պլան է գալիս ինչը, որովհետև միտքն է առաջին պլան գալիս։ Իհարկե խոսքի շարադրանքը նույնպես կարևոր է փիլիսոփայական տիպի ուրեմն ստեղծագործություններում, բայց մարդիկ հետևում են մտքի ընթացքին, որովհետև նրանք ովքեր կարդում են փիլիսոփայական, հասարակագիտական, պատմագիտական գրականություն, նրանք հետևում են հեղինակի փոխանցած գաղափարներին։ Յուրաքանչյուր միտք մին գաղափար կարող է փոխանցել քեզ, որը կարող է վերափոխել քեզ։ Կարող է չվերափոխել, եթե քոնը չդարձրեցիր։ Բայց կա նաև տեխնիկական գրականություն, օրինակ ասենք կան դասընթացներ, սովորեցնող մոտիվացիոն գրականություն կա։ Այդ ամենը ոչ փիլիսոփայական է, ոչ գեղարվեստական է, բայց երկուսի շերտերն էլ հասարակագիտական, պատմագիտական շերտերն են կրում է։ Այդ դեպքում դու ստիպված ես լինում մի քանի անգամ դա կարդալ, եթե դու պետք է զբաղվես քեզնով, գրանցել, հետո անդրադառնալ, հետո հիշել, որ այս 42-րդ էջում գրված էր այս ինչ խորհուրդը, ինչը ես աչքաթող արեցի, նորից վերադառնամ դա կարդամ, կամ կարող ես միայն ասենք մի քանի գլուխ կարդալ եւ անցնել առաջ հաջորդ գրքին ձեռքդ մեկնել։ Այսինքն տարբեր գրքեր թելադրում են իրենց հանդեպ վերաբերմունքը ընթերցողի եւ դա մեկ մոդել չկա այդտեղ։ Եվ ես բավական հասուն տարիքում փոխեցի կարծիքս գեղարվեստական գրականության հանդեպ, որովհետև առնչվել էի 15-16 տարեկանում, երբ ինձ դպրոցական տարիքում ստիպեցին կարդալ Եստ եւ Նան Ուսմանված աղավնին, դե այդ ժամանակների գրականության նախ տարատեսակն էր շատ բարդ, թեք տարատեսակներով գրված ու հին թղթի վրա գրքերը բավական ոչ տրամադրող էին ընթերցանությանը, շատ ծանր տարա ու դրանից հետո գրքերի հանդեպ իմ տպավորությունը շատ վատն էր։ Հետո երբ ես առնչվեցի արդեն ժամանակակից գրականության հետ, իմ աշխարհը ոնց որ փոխվեց, հասկացա, որ իրականում գրականությունը շատ ավելի հետաքրքիր ու յուրօրինակ աշխարհ է, համեմատած նրան, ինչի հետ ես առնչվել էի, որովհետև տարիքը 14-15 կարդալ գրականություն, որը չես հասկանում է տրագեդիան, ասենք Սպանված աղավնու, հետո հասնում ես մեծ տարիքում ու հետ ես վերադառնում, ասում ես ոստեղ խորը փիլիսոփայություն կար։ Երկրորդ անգամ, երբ որ հասկացա, որ գեղարվեստական գրականությունը դա արդեն շատ հասուն տարիքում էր, վերջերս մի 2 տարվա ընթացքում լսելով Ժարինովը, այդպիսի մի հետաքրքիր մասնագետ կա, որ հետաքրքիր ոդկասթների է մասնակցում, գրականության մասին խոսում, եւ իր զրույցներից ես հասկացա Չեխովի, Տոլստոյի ու մնացած հանճարեղ գրողների փիլիսոփայական խորությունը տեքստերի եւ եթե այդ ամենում ձեր ներդրումը շատ մեծ է եղել իդեպ։ Դուք կիսվել եք Դուդի ոդքասթով, որտեղ Արմեն Զախարյան, եթե չեմ սխալվում, ազգանունը Արմեն հայ տղան, որ վարում էր YouTube ալիք, եւ իր հարցազրույցը լսելուց հետո ես հասկացա, որ ես ոչինչ չեմ իմացել գեղարվեստական գրականության մասին, ու դրա պատճառով միշտ հիմարի պես ասում եի, որ գեղարվեստական գրականությունը ինձ ընդհանրապես չի հետաքրքրում, ես միայն մասնագիտական եմ կարդում, որովհետև ուզում եմ ինչ-որ բան սովորել։ Տեսեք, այս digital թվանիշային այս ժամանակաշրջանը այդ հնարավորությունը մեզ տալիս է, մենք պետք է երախտապարտ լինենք մեր ճակատագրին, որ մենք հայտնվել ենք 80 թվականին չկար YouTube եւ մենք չէինք կարող share անել որևէ բան, հետեւաբար միակ հնարավորությունը եթերում ինչ-որ բան տեսնելն էր, պատահաբար ինչ-որ բան տեսնելն էր եւ ինչ-որ բան ֆիքսել, ինչ-որ բան նկատելը, ու դու հետո դա չէիր կարող որևէ ձևը ուղարկել քո ընկերոջը։ Պատկերացնում եք ինչպես է փոխվել աշխարհը։ Եվ դու պետք է քո ընտանիքում կամ մենակ վայելեիր այն ինչ որ այդ պայն հեռարձակվում էր, ուրիշ տարբերակ չկար էլ։ Եվ հետո դու կարող էիր ընդամենը հաջորդ օրը,
որովհետև սովորաբար երեկոյաներ վայելում որոշ բաներ, հաջորդ օրը խոսել այդ թեմայով։ Եթե քեզ հասկացան, եթե չէ, դու չես կարող վերարտադրել դա։ Իսկ հիմա տեխնիկապես հնարավոր է դա փոխանցել եւ մարդիկ նայեն, որ ինձ էլ փոխանցել է ինչ որ մեկը, եւ ես երախտապարտ եմ այդ ինչ որ մեկին, այո, որը փոխանցել է եւ ես դա հենց գաղափարների եւ մտքերի եւ ինֆորմացիայի փոխանակումն է։ Ուրեմն 3 բան կա, որ մենք փոխանակում ենք. տեղեկություն, միտք, գաղափար։ Մեդիան նաև հրատարակչությունը պես մեդիա է։ Ուրեմն փոխանցում է այս 3 արժեքները։ Այս 3 արժեքները, որոնք մարդու զարգացման եւ ազատ հասարակության ձևավորման հիմքում են։ Սովետական միության իշխանության տարիներին տեղեկությունները գաղափարականացված էին, մտքերը գաղտնի եւ թաքուն էին, գաղափարները պաշտոնական էին եւ լողոզված։ Եվ ոչ մեկին չէին հետաքրքրում։ Գաղափարազուրկ երկիր էր համատարած գաղափարախոսության պայմաններում, դա սարսափելի բան էր։ Գուցե կործանման պատճառներից մեկն էլ դա էր։ Ժամանակակից հասարակությունները գաղափարախոսություններից զուրկ պետք է լինեն։ Մոտավորապես այդպես է ընկալումը, որովհետև եթե դու բերում ես որևէ գաղափարախոսություն, դա կամ կրոնական գաղափարախոսություն, կամ կուսակցական գաղափարախոսություն է։ Մենք վերցրել ենք դեմոկրատական գաղափարախոսությունը, դեմոկրատիայի, եւ դա նպաստում է մեր շփմանը, հաղորդակցմանը, ազատ շփմանը։ Իր հետ բերելով խնդիրներ նաև։ Բնականաբար, որտեղ կյանքը բարդ բան է, իհարկե պետք է հասկանանք, թե ինչպես ենք շփվում եւ ինչու ենք շփվում։ Այն գրականությունը, որ մենք կարդացել ենք դպրոցում, եւ սովետական դպրոցում եւ պոստսովետական դպրոցում, ես կարծում եմ շատ բան չի փոխվել։ Հայկական դպրոց առանձնապես չկա վերջին 30-35 տարում։ Սովետի ժամանակ էլ հայկական դպրոց չկար։ Հայալեզու դպրոց կար, բայց դպրոցները սովետական էին, ռուսական էին։ Անկախ նրանից անգլիական թեկումով էին, ռուսական թեկումով էին, թե հայկական։ Բովանդակությունը, այսինքն սովետական էր։ Մոդելը ռուսական էր։ Մինչև հիմա մնացել է ռուսական դպրոցը։ Մինչև հիմա մենք չենք կարող ստեղծել հայկական դպրոց, որովհետև դա բարդ բան է։ Հզոր պետություն պետք է լինես քո դպրոցը ստեղծելու համար։ Եվ բուհական համակարգը նույնպես մնացել է սովետական կամ պոստսովետական։ Բանակն էլ է մնացել սովետական, պոստսովետական, որտեղ բանակը դպրոցի բուհի շարունակությունն է։ Առողջապահության մի զգալի մասը մնացել է սովետական, այդ պոլիկլինիկաներում սովետական համակարգն է։ Կրթական առողջապահական համակարգերը, որոնք պետության հետ ուղղակիորեն առնչվում են, մնացել են սովետական կոմպլեքսների մեջ։ Եվ գեղարվեստական գրականությունն էլ, որ մենք դպրոցում սովորում ենք, ես ենթադրում եմ, որ դուք էլ նույն շաբլոններով եւ կլիշեներով լի ուրեմն տեքստերն եք կարդացել դպրոցում, սրանով հեղինակը ուզում էր ասել որ, կամ Տոլստոյը չէր հասկանում որ, կամ այսինչը սխալվում էր կարծելով որ, եւ դա ասում է 8-րդ դասարանի աշակերտ, որտեղ դա գրված է դասագրքում։ Դա իհարկե ցավալի իրողություն էր, այսինքն աշակերտները մեծանում էին ինչ որ մեկի կազմած դասագրքային ճշմարտությունները անգիր անելով, կրկնելով եւ հետո դա իրենց հետ տանում էին ամբողջ կյանքում եւ հետո դա ուզում էին փոխանցել իրենց զավակներին, իսկ զավակներին դա պետք չէր։ Հետո պարզվում է, որ դու քո զավակին տալու բան չունես, որտեղ դու կլիշեներ ես փոխանցում, որոնք քոնը չեն, որոնք դու չես հասկանում, որոնց դու չես հավատում, բայց ուզում ես դա փոխանցել, որտեղ ուրիշ փոխանցելու բան չունես, ուրիշ ասելիք չունես։ Դա բարդ բան է, գրականություն, գեղարվեստական գրականությունը կարդալը մի բան է, հասկանալը մեկ այլ բան, հասկանալը ամենամեծ խնդիրն է։ Այո։ Որովհետև կարդացողների մի զգալի մասը հասկանում է այն, ինչ ուզում է ինքը հասկանալ, մի որոշ մասը հասկանում է ճիշտ հակառակը, մի մասը ամենևին ոչինչ չի հասկանում, մի մասն էլ ինչ կարդում է, տեղում մոռանում է։ Իդեպ այդ նույն բանը ես վերջերս գրեցի, որ Նասիմ Թալեբի գրքերից ընթերցել եք։ Նասիմ Թալեբը ընթերցել եք։ Ոչ։ Նասիմ Թալեբը բավական բարդ գրող է եւ մարդիկ, որոնք առաջին անգամ առնչվում են Նասիմ Թալեբի գրքերին, հենց այդ են նշում, որ Նասիմ Թալեբի միտքը նման է Կանտի շարադրանքին, որ կարդում ես նախադասությունը եւ հասկանում ես, որ ոչինչ չհասկացար, բայց բոլոր բառերը ծանոթ էին։ Առաջին անգամ Նասիմ Թալեբը որ կարդացի, նույն զգացողությունը իմ մոտ էր։ Նասիմ Թալեբի գրքերը հիմնականում նրա մասին են, որ կյանքում մեծ դեր ունի պատահականությունը, քիչ հավանական իրադարձությունները շատ մեծ դեր ունեն հասարակության կյանքի մեջ, պատմության մեջ, սակայն դրանք հաշվի չեն առնվում, եւ իր վերջին գիրքը դա սեփական կաշին զոհասեղանին դնելու մասին է, որ
ասիմետրիա է ստեղծվում տնտեսության մեջ, երբ մարդիկ իրենց կաշին առանց զոհասեղանի դնելու ռիսկի են ենթարկում ուրիշներին։ Այս 4 գրքեր ունի հիմնական, ես առաջինն եմ կարդացել եւ վերջինը, եւ կարդալուց զգում եմ, որ չեմ հասկանում, երկրորդ անգամ եմ անցնում տեքստի վրայով, մի հատ էլ մտնում եմ դրա մեկնաբանություններն եմ կարդում, որ հասկանամ ինչ եմ կարդացել, եւ հետո ինտերնետում հանդիպում եմ տարբեր տեսակ մեկնաբանությունների կամ աբզորների այդ գրքի վերաբերյալ ու հասկանում, որ 90% մարդկանց, որոնք կարդում են այդ տեքստերը, ոչ այն մեսիջը չեն հասկանում, որը որ փորձում է փոխանցել Թալեբը։ Ու ցիտում են Թալեբին, գրում են Թալեբի մասին ու վերջերս գրեցի, որ Թալեբի հանճարեղությունը նրանում է, որ մարդիկ կարդում են բոլորը, հասկանում է, չէ, տպավորվում է 90%-ը, հասկանում 10%-ը։ Բայց մարդիկ պարտավորել չեն հասկանալ։ Ինչու ենք մենք կարծում, որ բոլորը պարտավոր են հասկանալ։ Իսկ այդ դեպքում իմաստ ունի, որ բոլորը կարդան։ Լավ կլինի։ Անկախ նրանից կհասկանան թե չեն, հասկանան ավելի լավ է կարդալ, քան չկարդալ։ Եթե մարդ կարդում է շատ մեծ քանակի գիրք եւ նրա ներաշխարհը չի փոխվում, դա այդ կարդացածի քանակը կապ չունի, ազդեցությունը էական չի։ Այլ կերպ հարցը ձևավորեմ, եթե արժի մարզվել, եթե ոչ մի մկանային զանգված չի ավելանում։ Եթե նպատակ ունես, այո։ Եթե հենց այնպես ես կարդում, իմաստ չունի։ Եթե հենց այնպես ես կարդում, կփչացնես աչքերդ։ Կարող է այդ ժամանակ մի քիչ ավելի կարևոր գործով զբաղվել, օրինակ ասենք խորոված ուտել։ Կամ մեքենա քշել, կամ խոտ հնձել, չգիտեմ։ Զբաղվիր այն գործով, ինչը քեզ կարող է հանգեցնել մի մտքի, որ դու օգտակար ես։ Կամ ավելի լավը դարձնել։ Համաձայն եմ։ Բայց դու պարտավոր չես ամեն ինչ հասկանալ։ Միջուկային ֆիզիկայի վերաբերյալ ես ԱԳ ման կարդացել եմ, կամ քվանտային մեխանիկայի եւ բնականաբար շատ բան չեմ հասկացել, կամ գուցե ոչինչ չեմ հասկացել։ Բայց ես դա կարդացել եմ, ինչու եմ կարդացել։ Որովհետեւ երբ մենք կարդում ենք, մեր ուղեղը վարժվում է ֆիզիկական աշխատանք կատարելու, ասենց ասեմ, սիմվոլիկ առումով ֆիզիկական աշխատանք, որովհետեւ մենք ծանրաբեռնում ենք մեր ուղեղը։ Մենք պետք է գիտակցենք, գլխի ընկնենք, թե ինչը չգիտենք։ Մենք սովորաբար կարծում ենք, թե մենք գիտենք այն, ինչ որ գիտենք, բայց մենք պետք է որոշենք, թե ինչը չգիտենք եւ սկսենք բացահայտել այդ մեր չիմացածը։ Ամենաբարդ բանն է ինքդ քեզ հարց տալը եւ պատասխան գտնելը, թե ես ինչ չգիտեմ եւ ինչու չգիտեմ եւ ինչքան չգիտեմ եւ ինչին է պետք դա իմանալը։ Եթե մենք կարողանում ենք այդ նետել ինքներս մեզ այդ մարտահրավերը, չեմ ուզում ասել մարտահրավերը, բայց այս դեպքում մարտահրավերը մարտահրավերը նետել եւ ասել գնա ուղեղ, տանջվիր, տառապիր եւ մի քիչ աշխատանք ու ջան գործադրիր, քրտնիր մի քիչ, որովհետեւ քո աշխատանքը ինձ պետք է։ Այդ դեպքում մեր ուղեղը հասցնում է ավելի բարդ թվաբանական խնդիրներ լուծել կամ փիլիսոփայական կամ լեզվական։ Եթե մենք մեր ուղեղին անընդհատ ավելի բարձր առաջադրանք ենք տալիս, մեր ուղեղը դեգրադացվում է։ Ուրեմն զարգացում նշանակում է ավելի բարդացում, ամեն ինչի հարցում։ Դեգրադացիա նշանակում ամեն ինչի պարզեցում, պարզունակացում։ Մեր ուղեղին մենք անընդհատ պետք է տանք նորանոր ավելի բարդ խնդիրներ։ Մակարդակը պետք է բարձրացնենք բարդության, որ մեր ուղեղը շարունակի մնալ ճկուն վիճակում։ Օրինակ ասենք թոշակի անցած մարդիկ կան, ասենք 70-80 տարեկան, որոնց համար խաչ բառ լուծելը շատ կարևոր ժամանց է։ 25, 35, 40 տարեկան մարդու համար դա գուցեև տխուր ժամանց է, որովհետև նա լսում է հարցը, ասենք 4 տառանի մեջտեղը, էս ինչ բանը, անմիջապես պատասխանը տալիս է, բայց արդեն տարիքով մարդու ուղեղի համար այդ խաչբառը շատ լավ ուղեղի մարզանք է։ Հետևաբար մենք պետք է պատկերացնենք, որ խաչբառը եկեք թողնենք 90 տարեկանում, իսկ այ 25, 30, 40 տարեկանում մենք չասեմ քվանտային մեխանիկայի մասին խոսենք, բայց ավելի բարդ տեքստեր մենք կարողանանք գեներացնել ինքներս մեր մեջ եւ մեր շրջապատում տարածել ավելի բարդ տեքստեր, բարդ մտքեր։ Ինչին խանգարում է, օրինակ ասենք, ես ռաբիզ երաժշտության դեմ ոչինչ չունեմ, հիմա մարդիկ դա ցանկանում են, դա լսում են, բայց ռաբիզ երաժշտությունը պրիմիտիվ երաժշտություն է, ռաբիզ երգերը պրիմիտիվ երգեր են։ Եվ եթե մարդիկ հարսանիքների ժամանակ եւ մնացած մեքենաների մեջ անդադ լսում են պրիմիտիվ տեքստեր եւ պրիմիտիվ երաժշտական լադեր, նրանց մտածողությունն է դառնում պրիմիտիվ։
Նրանք այլևս չեն կարողանում ընկալել, չասեմ Հեգել կամ Կանտ։ Նրանք արդեն չեն կարողանում նույնիսկ ընկալել թե Խաչատուրովովյանը ինչ էր ասում, որովհետև ուղեղը սովորել է ծուղության։ Սպիտակ, բար ու չարի, սեր ու պրիմիտիվ մտածողություն, այո, դու դավաճան ես, դու հերոս ես։ Պարզեցում ամեն ինչ։ Այո, պարզեցում, պարզունակացման աստիճանի։ Դա ուղեղը չմարզելու հետևանքն է։ Homodeus podcast-ը նկարահանվում է Սփինի 12 տաղավարներից մեկում։ Իդեպ Սփինը բացի վիդեոարտադրությունից նաև զբաղվում է մարքեթինգային եւ բրենդինգային ծառայություններով, որոնք մատուցում է ոչ միայն ընկերություններին, այլ նաև անհատներին։ Ստանալու համար բացառիկ պայմաններ կարող եք նշել Homodeus կոդը զանգարելով հետևյալ հեռախոսահամարին։ Շնորհակալություն։ Իդեպ շատ քչերը այս ցավը կզգան, բայց ես երբ դարձրեցի սովորություն, իսկ դա վերջին 4 տարում եմ դարձրել սովորություն, որ գիրք կարդալ ինձ համար հիգիենայի պես մի բան է դարձել, սկսել եմ նկատել, որ ես հետաքրքրությունս եմ կորցնում մարդկանց հանդեպ, որոնց առաջ հետաքրքրությամբ կարող էի լսել կամ կարող էի շատ երկար դիալոգ պահել այդ մարդկանց հետ, հասկանում եմ, որ բևեռացվում եմ, որ տարբերությունը իմ ու այդ մարդկանց միջև սկսում է մեծանալ բովանդակային առումով, չեմ կարողանում ուղղակի երկար լսել այդ մարդկանց, որովհետև մտքերի պարզունակությունը այնքան մեծ է, որ ուղղակի առաջին իսկ 2 րոպեից արդեն ձանձրանում ես, չկա ուղեղի մարզանք չկա, այսինքն լինում է, այո, այդպես լինում է, այդպես օրինակ ասենք 19-րդ դարում, 20-րդ դարի սկզբին առաջին կեսին, 20-րդ դարում մեր հայրենակիցները, մեր ազգականները, հարևանները նեղսրտում էին, որ ասենք գրագետ մարդը սենց մի ուրեմն ողբերգություն է, որ կտրվել է մեզնից։ Մինչև գիր կարդալը նորմալ մարդ էր, մեզ հետ շփվում էր, միասին գնում էինք քեֆ ուրախության, խաշ լմա, խորոված։ Հիմա ընկելա գրքերի ձեռքը կրակը, առավոտից իրիկուն առանձնացած գիրք է կարդում, մեզ հետ չի շփվում։ Սա ողբերգություն է մեզ համար, բա ինքը սրան էր արժանի, նորմալ մարդ էր, ոնց իր հեր անիծես տրվեց գրքերին։ Եվ դրա մեջ գոռոզություն են տեսնում։ Եվ կամ գոռոզությունն է, որ ասենք քիթը տնկելը, որ ասենք մենք արդեն իրեն հարմար չենք, իր ազգականները իրեն ոչինչ չեն տալիս։ Սա հասկանալի ընթացք է եւ մեծ խնդրեմ է այդ շրջապատի համար, որովհետեւ եթե դու ուզում ես, որ գրագետ մարդը քեզ հետ շփվի, ոչ թե դու պետք է նրան պարտադրես, որ նա անգրագիտության աստիճանով իջնի հասնի քեզ, այլ դու պետք է ձգտես բարձրանալ գրագիտության աստիճանով հասնել նրան եւ դառնալ նրա համար հետաքրքիր։ Այսինքն այդ մարդը ջանք է գործադրել, ինքն իր վրա աշխատել է գրականություն, գիտություն, ուսուցիչների հետ է աշխատել, դասախոսների հետ է աշխատել, բուհերում է սովորել, ինքնակրթությամբ է զբաղվել։ Դու էլ դա արա։ Բայց խնդիրը գիտեք որն է։ Այո, որ մարդիկ, որոնք ինտելեկտուալ ցածր շեմում են, իրենք չեն գիտակցում, որ իրենք ցածր շեմում են։ Իրենց զգացական մակարդակում իրենք համարում են, որ շատ բան գիտեն այս աշխարհի մասին։ Դանին-Կրուգերի էֆեկտը չէ կոչվում դա, որ մարդիկ ովքեր ավելի քիչ գիտեն, իրենց ավելի ինքնավստահ են զգում եւ մի փոքր անգամ ինֆորմացիա ստանալով որևէ թեմայի մասին կարող են շատ անգամ ավելի ինքնավստահ իրենց զգալ, քան այն մարդիկ, որոնք այդ թեման խորապես ուսումնասիրում են։ Okay, բայց էլի դա ինձ համար ելակետային չի, որ այս մարդը, ասենք, ինտելեկտուալ առումով ցածր է կամ բարձր է։ Յուրաքանչյուր ոք ինքն է ընտրում իր ինտելեկտի բարձրությունը կախված իր շրջապատից, նայած թե ինչ շրջապատի մեջ է մեծանում եւ ինչ նպատակներ ունի։ Այո, նրանք ովքեր քիչ բան գիտեն, շատ ավելի ինքնավստահ են։ Օրինակ, ասենք, եթե դուք նեղոսի ափին եք եւ չգիտեք, որ նեղոսում սովորաբար կոկորդիլոսներ են լինում, մեծ ինքնավստահությամբ կնետվեք ջուրը։ Այո։ Բայց եթե դուք գիտեք այդ պրիմիտիվ տեխնիկական հանգամանքը կամ այդ կենսաբանական աշխարհը, դուք նետվեք ու ողջ մնաք, ու հետո ասեք, բայց չկար, բա տեսակ որ ճիշտ է։ Այո, մարդու անձնական կենսափորձը երբեմն լինում է ամենախաբուսիկ եւ ամենաշատ խանգարող բանը, այո։ Այո, որովհետեւ մի ընկեր ունեի, մենք միասին աշխատում էինք սովետական միությունում, գործարանում էինք աշխատում։ Ինձնից մեծ էր ինքը, մի քանի տարի նստել էր, դուրս էր եկել եւ գործարանում էր աշխատում։ Եվ ինքը ուրեմն գողական հասկացություններով էր առաջնորդվում, այնտեղ հավաքում էր իր տարիքի տղաներին, իսկ ես ջահել էի, ես 7-րդ դասանի ամռանը գնացի 2 ամիս աշխատելու գործարանում։ Կյանքն էր ստիպում։ Եվ ինքը այդ ժամանակ արդեն 25-30 տարեկան տղա էր։ Միասին ուրեմն իրենք ծխում էին, խոտ էին ծխում եւ համարում էին, որ իրենք գողական են եւ դա շատ լավ է։ Իսկ ես գիրք էի կարդում այդ ժամանակ, հետո գնում էի թիավարության պարապմունքների, դրանից հետո աշխատանքից հետո։ Ես բայդարկա էի պարապում Երևանյան լճում։
Եվ նա ասում էր ինձ լավ է սովորում, ասում է այո, ասում էր ինչի, ասում է որ ուզում եմ ընդունվել ռոմանո-գերմանական, ինչու է ուզում ընդունվել ռոմանո-գերմանական, ուզում եմ որ իմ անգլերենը զարգացնեմ եւ դառնամ թարգմանիչ։ Թարգմանիչ ասելով ես նկատի ունեի այն ժամանակ ոչ թե գրականության թարգմանիչ, այլ ասենք դիվանագիտական աշխարհում թարգմանիչ, ես այդպես էի մտածում։ Եվ նա էլ ասում էր, որ թարգմանիչ էլ որ դառնաս աշխարհն է տեսնես, դու ինձնից շատ բան չես տեսնի կյանքում, ես այնքան բան եմ տեսել բանտում։ Ես էլ ասում եի, դու ընդամենը քո կյանքն ես տեսել, ես կարդացել եմ 250 գիրք եւ կարդացել տեսել եմ 250 կյանք։ Ինքը չէր իմանում թե ինչ պատասխանի ինձ։ Ծեծել կարող էր, բայց պատասխանել ոչ։ Ու հետո ես ագրեսիվ չէի, ես ընդամենը բացատրում էի, որ քո փոխարեն ես դու ընդամենը մեկ կյանք ես ապրել, ես 250։ Ինչու՞։ Որովհետև ես կարդացել եմ ուրիշների տեսած բանտային պայմանները եւ դրախտը եւ դժոխքը ուրիշների միջոցով։ Իմը չի եղել, բայց ես անցկացրել եմ իմ միջով։ Եվ իմ զարմանքը պատկերացրեք ինչքան էր, երբ մի քանի տարի հետո երբ ես ընդունվեցի համալսարան, հետո արդեն ավարտում էի համալսարան 80-ականների վերջին, հանկարծ տեսա, որ նա ընդունվել է առաջին կուրս բանասիրության ֆակուլտետի։ Ես ապշել էի։ Հիացած էի այդ մարդու փոխվելու կարողությամբ, այո, նպատակամղվածությամբ։ Այդ մարդը որոշել էր, որ ինքը պետք է սովորի բանասիրական ֆակուլտետում։ Արդեն 40 քանի տարեկան էր։ Ես հիացած եմ իրենով։ Այդպես մարդիկ կարող են փոխվել, ես չգիտեմ ինչներ են փոխել, բայց մարդիկ կարող են փոխվել միայն մի դեպքում, եթե մոտիվացիա ունեն, եթե ունեն նպատակ, եւ եթե որոշել են, որ առանց դրա իրենց կյանքը գրոշի արժեք չունի։ Եվ ինչ որ trigger կա, հա, որ արտնացնում է ինչ որ բան, հա։ Trigger-ներ լինում են, իհարկե, trigger-ները ամեն քայլափոխի լինում են։ Նրանք նաև մեր կողքին հայտնված մարդիկ են, որ կարողանում են ասել, հայտնվում է մի մարդ եւ ասում է, «Էս ինչ ես անում»։ Ու այդ մարդը ունի բավական լավ ավտորիտետ, հեղինակություն ունի, կամ գուցե նույնիսկ չես ճանաչում, բայց այնպես է քեզ ապտակում խոսքով, որ դու փոխվում ես հիմնովին, լինում է այդպես։ Այո։ Ես մի հատ հետաքրքիր միտք ունեմ, որ երբ կարելի է հասկանալ, որ դու հիմար ես, այսինքն մարդը ինքը իր վրա երբ հասկանա, որ ինքը հիմար է։ Ասում եմ, եթե սիստեմատիկ համոզված եք, որ դուք ամեն ինչ գիտեք եւ չեք կարծում, որ դուք հիմար եք, ամենայն հավանականությամբ դուք հիմար եք։ Բոլոր խելացի մարդիկ սիստեմատիկ կասկածում են։ Կասկածը գիտեք, կասկածը գիտության շարժիչ ուժն է։ Եթե գիտնականները չկասկածեին, դժվար թե գիտությունը զարգանար, որովհետև յուրաքանչյուրը կասկածում է մյուսի թեզի արժանավատությանը եւ փորձեր է դնում։ Կասկածը, այն որոշակի սկեպսիսը, որը կա, շարժում է հատկապես տեխնիկական գիտությունները, շարժում է նաեւ տեսական գիտությունները։ Ընդհանրապես կասկածը մի բան է, որը եւ մարդուն հատուկ է կասկածամտությունը, դա ընդհանուր վախն է շրջապատի հանդեպ։ Բայց ոչ պրիմիտիվ կասկածամտություն, այլ սեփական անձի վրա։ Ուրիշներին կասկածելը հեշտ է։ Ուրիշներին կասկածելը համաձայն եմ, հեշտ է, որովհետեւ ուրիշը օտար է, եւ օտարը միշտ վտանգավոր է, եւ վտանգավորը նախևառաջ որովհետեւ կասկածելի է։ Կարող է քեզ վնասել։ Դա մեր մեջ նստած է։ Բայց երբ դու կասկածում ես քո գործընկերոջ բացահայտած ճշմարտությանը ժամանակի ընթացքում դու դադարում ես ամեն ինչ թողնել սոսկ հավատի վրա։ Այո։ Եկեղեցին դարեր շարունակ հավատի վրա է կառուցել իր բոլոր դոգմաները։ Գիտությունը կասկածի վրա է կառուցել իր բոլոր նոր թեզերը։ Այդպիսի արտահայտություն կա նույնիսկ լատիներենից, Հարարի Sapiens գրքում էր գրում, որ գիտության հիմքը մի արտահայտություն էր լատիներեն, ուզում եմ հիմա հիշեմ, չեմ կարողանում հիշել հիմա այդ լատիներեն այդ արտահայտությունը։ Գուցե մեր աուդիտորիան հիշի եւ գրի մեկնաբանություններում, այո, գրեք։ Իդեպ գրքում գրված էր ու ես դա ֆիքսել էի առանձին ու երկար ժամանակ ցիտում էի եւ հետո երկար ժամանակ որ չասեցի, տեսեք մոռացել եմ արդեն։ Բայց շատ կարճ արտահայտություն էր, որը պատմում էր նրա մասին, որ ամբողջ գիտությունը հիմնում է նրա վրա, որ արդյոք ինչպես կարող եմ ես դա ապացուցել։ Հնարավոր է արդյոք դա ապացուցել։ Փորձ դնել եւ ցույց տալ։
Այո, դա ուրեմն այդ ճշգրիտ գիտությունները հենց ունեն այդ հատկանիշը, որ եթե տարբեր լաբորատորիաներում, աշխարհի տարբեր հատվածներում լինի Սուդանում, թե Մոսկվայում, թե Ինդոնեզիայում, թե Վաշինգտոնում նույն արդյունքը ստացան, ուրեմն դա համապատասխանում է քիմիայի կամ ֆիզիկայի կանոններին։ Դա ճշգրիտ գիտությունների դեպքում այդպես է։ Պատմական գիտությունները, պատմությունը որպես գիտություն, մի քիչ ավելի բարդ է, որովհետև դու չես կարող որևէ բան ապացուցել հենվելով պատմական փաստերի վրա, որովհետև դու չես կարող դա վերարտադրել։ Մենք չենք կարող հենց հիմա վերարտադրել Կուլիկովի ճակատամարտը կամ Ավարայի ճակատամարտը։ Մենք պետք է դարաշրջան գնանք այդ զինվորներին, այդ ժամանակաշրջանը պետք է հասկանանք, այդ զորահամանդատարներին, իսկ դա մենք չենք կարող անել ֆիզիկապես։ Դե որ պատմությունը գիտություն չէ։ Պատմաբանները կվիճեն ձեզ հետ։ Ու վիճում են։ Եվ վիճում են բնականաբար։ Պանասենկովը Նապոլեոնի մասին մի հատ հաստ գիրք ա գրել եւ պնդում է, որ դա գիտական աշխատություն է, այլ ոչ թե ինչ-որ մեկի ինտերպրետացիաները կամ տեքստերի մեկնաբանությունը։ Դե գիտեք, պատմությունը նաև կարելի ասել պատմությունը եղելության այն տարբերակն է, որը ձեռնտու է մեզ։ Կամ հասել է մեզ, գուցե մեզ ձեռնտու չի տարբերակը, բայց հասել է մեզ հենց այդ տարբերակով։ Բայց մենք կարող ենք նաև վստահորեն ասել, որ արխիվագիտությունը շատ հստակ է, մենք եթե արխիվի հետ ենք աշխատում, մենք կարող ենք ապացույցներ ձեռք բերել, դրանք կարող են լինել չափելի, համեմատելի եւ ապացուցելի արխիվագիտությունը։ Եթե մենք հնագիտության մասին ենք խոսում, մենք կարող ենք եզրակացություններ անել ըստ գանգերի եւ նետերի ծայրակալների ընդհանրացումներ անել եւ եզրակացություններ անել։ Բայց պարոն Ալբաջան, օրինակ Նապոլեոնը, չգիտեմ, սկսեց արշավել եւ պատերազմել, որովհետեւ դե պատմական գրքեր որ կարդում ենք, մեզ նշում են, չէ՞, մոտիվը, որն էր մոտիվը եւ ինչու էր դա արել, ելնելով նրանից, որ ինչ որ նախորդող իրադարձություններ կային, բայց մենք արդյոք կարող ենք համոզված լինել, որ հենց դա է եղել մոտիվը, այլ ոչ լրիվ այլ պատճառներ, որովհետև անգամ մեր կյանքում մենք հաճախ անում ենք բաներ, որոնք մարդիկ օրինակ կարող են տեսնելուց հետո ասել, վայ դու ինչ բարի ես, մինչդեռ դա պատահական օրինակ գուցե այդ պայն, չգիտեմ, մտածմունքներով ընկած ինչ որ բան ենք արել, որը նպատակա ուղղված բարություն անելու նպատակ չուներ, բայց արդյունքում ստացվել է որ լավ բան ենք արել։ Եվ մարդիկ երբ մեզ գովում են, մենք դա երբեք չենք հերքում ասում, վայ չէ, ես ուրիշ բան նկատի ունեի կամ ուրիշ բան էի ուզում ստացվեր, եւ հաճույքով օգտվում ենք այդ գովասանքի բարիքներից, ինչպես եւ պատմության մեջ շատ ժամանակ մարդիկ կարել են քայլեր կամ որոշումներ են կայացրել, որոնց մոտիվը մենք չգիտենք որն է եղել, գուցե շատերը նախանձից կամ չարությունից կամ բարությունից դրդված են արել, բայց մեզ հասել է լրիվ այլ կերպ։ Գիտեք, Լև Տոլստոյը որոշել էր գրել դեկաբրիստների շարժման մասին եւ երկար ուսումնասիրելով երևույթը որոշեց, որ դեկաբրիստների մասին գրելու համար նա պետք է սկսի 1812 թվականի ուրեմն Նապոլեոնի արշավանքի ուրեմն պատմությամբ եւ երկար ուսումնասիրելով Նապոլեոնի արշավանքը եւ Ռուսաստանի պատերազմը Նապոլեոնի դեմ եկավ այն զրանգման, որ նա պետք է սկսի Աուստերլիցի ճակատամարտով 1805 թվական, եթե չեմ սխալվում։ Հետո երկար ուսումնասիրելով հասկացա, որ պետք է գնա 1790-ական, ասեց ստոպ։ Ես տենց կարող եմ գնալ հասնել մինչև Ռյուրիկի ժամանակները։ Ուրեմն նա սկսում է Աուստերլիցի տեսարաններով եւ շատ արագ անցնում է Նապոլեոնի պատերազմին։ Այնպես որ այո, երբ մենք մի քայլ ենք անում, դրան նախորդած են լինում տարբեր քայլեր, որոնք մենք չենք նկատում կամ ուշադրություն չենք դարձնում կամ մոռանում ենք կամ դրա կարևորությունը չենք զգում։ Շատ հաճախ այդպես էլ լինում է, որովհետև յուրաքանչյուր խանգարող հանգամանք նոր բացահայտման սկիզբ է մեզ համար։ Այն ինչը մեզ խանգարեց, որտեղ կա դիմադրություն, այդտեղ կա բացահայտելու բան։ Իդեպ Նապոլեոնը ասում էր, որ դու կարող ես հենվել միայն այն բանի վրա, ինչը դիմադրում է քեզ։ Եթե չկա դիմադրություն, հենման կետ չունես, ասում էր Նապոլեոնը։ Այնպես որ իշխանությունը երբ ոչնչացնում է անդիմությանը, գուցե եւ սկսի մտածել, որ եթե չունենա դիմադրություն, կընկնի ներքև, կշրմփա ջրի մեջ։ Դա քրքիր բալանսի է գալիս ամեն ինչ։ Այսինքն այն իշխանությունը, որը ոչնչացնում է իրեն դիմադրող անդիմությանը, շատ արագ կործանվում է։
Շատ լավ թեզեր, սա կանենք անոնսում։ Փառք ու պատիվ Նապոլեոնին։ Այո։ Հենց այս մտահոգությունն է, որ ինձ դրդում է իմ գործընկերներին հորդորել, որ եւ թարգմանիչները, եւ խմբագիրները, եւ նրանք ովքեր նախ առաջ թարգմանիչներն ու խմբագիրները երբ ձեռք են մեկնում որևէ գիրք թարգմանելու, նախ պետք է ուսումնասիրեն այդ հեղինակի կյանքը, գործունեությունը, պետք է հասկանան նրա քաղաքական հայացքները, նրա գաղափարները, կրոնական պատկերացումները, պետք է հասկանան նա սոցիալիստ է, թե դեմոկրատ է, թե աթեիստ է, բուդդայական է, կնամոլ է, թե ֆեմինիստ է, պետք է զգան այդ մարդուն ինչն է շարժում եւ նաեւ պետք է ուսումնասիրեն այն ժամանակաշրջանը, որում նա ապրում է։ Դա լուսավորության դարաշրջանն է, դա հետ պատերազմյան դարաշրջանն է, դա նախապատերազմյան դարաշրջանն է, Արցախը կորցնելուց առաջ էր, թե Արցախը վերագտնելուց հետո էր։ Պետք է նաև հասկանան այն տարածաշրջանը, որում ստեղծագործում է այդ հեղինակը։ Եվրոպա է դա, Միջին Ասիա է, Սիրիա է, այն էլ Եվրոպան էլ էլի, միասեռ եւ միատար չի բալկանյան շերտն է Եվրոպայի, թե սկանդինավյան շերտն է, թե Ապենինյան թերակղզին է, այնպես որ 3 հանգաման կա, որ մենք պետք է ուսումնասիրենք հեղինակի գործերը թարգմանելիս եւ նաեւ կարդալիս, եթե շատ է օգնում։ Եթե այո, մենք որոշել ենք լրջորեն կարդալ որևէ բան, մենք պետք է ուսումնասիրենք հեղինակին, որովհետեւ այդ պատմությունը կերտողը, այդ հորինվածքը կերտողը, այդ սուտը ստեղծողը, գեղեցիկ սուտը, Թումանյանի ասած ստեղծողը այդ հեղինակն է։ Եվ նրան ձևավորած միջավայրը եւ ժամանակաշրջանը ու տարածաշրջանը։ Նույն կերպ Տարանտինոյի ֆիլմերը նայելուց լրիվ այլ տպավորություն է ստանում եւ վերանայելուց հետո երբ հասկանում ես իր մանկության պատմությանն ես ծանոթանում, իր ընտանեկան պատմությանը սկսում ես տեսնել ֆիլմում ացիլկաներ ոնց կլինի իմաստային հղումներ, որոնք ռեժիսորը թողել է, որովհետև ինքը այդպիսի կյանք է ունեցել, այդպիսի կյանք է տեսել եւ այդտեղ կա խորը փիլիսոփայական իմաստ, որը դու մինչև այդ չէր տեսնում, դա ուղղակի քո համար ինչ-որ պաստանովկա էր կամ բեմադրություն էր, որը ոչ մի իմաստ չուներ, իսկ միջդեռ հետո նայելուց հասկանում ես, որ իրականում այնտեղ շատ խորը բաներ կան։ Դե հեղինակներ, հատկապես օրիգինալ մտքեր ունեցող հեղինակները սովորաբար սիրում են ռեբուսներ թողնել իրենց ընթերցողներին կամ դիտողներին, իրենց արվեստը սպառողներին կամ արվեստի սիրահարներին, որպեսզի ընթերցողը կամ դիտողը կամ այդ կտավը նայողը կարողանա միտքը շարժելուն, միտքը գործի դնելով բարձրանալ իր մակարդակին։ Եթե չկարողացար բարձրանալ իր մակարդակին, ասիկան եթե չկարողացար հաղթահարել այդ խոչընդոտը եւ բարձրանալ այդ Փարիսը, դու այդ միջնաբերդ չես մտնի։ Գեղարվեստական ստեղծագործությունը հեղինակը այդ ստեղծում է մի մեծ հզոր ցիտադել, միջնաբերդ։ Եվ հետո դա պարսպապատում է։ Կարող ես գրավել դա։ Գրավիր եւ կհասնես այն թաքնված գանձին, որը նա սնդուկի մեջ պահել է։ Չես կարող Ուրեմն դա քո գործը չէր։ Գնա մի քիչ ավելի հեշտ պարիսպներ կործանիր եւ անպատրաստ եւ անպաշտպան քաղաքներ գրավիր։ Ավելի պրիմիտիվ գրականության անցնելու մասին։ Դա յուրաքանչյուրը ունի իր ընտրությունը եւ իր հնարավորությունների սահմանը։ Արմեն Զախարյանը այդ մասով շատ ճիշտ էր ասում, որ գոյություն ունի ինտերցանություն, գոյություն ունի վերընթերցանություն, որովհետեւ միայն վերընթերցելով մենք կարողանում ենք հասկանալ այն, ինչը թողել է տեքստում հեղինակը։ Հեղինակը կարող է նաև անգիտակցաբար դա թողնել։ Այո։ Անգիտակցաբար նա կարող է պարտավոր չի ամեն ինչի մասին հոգալ եւ պատրաստվել այդ ամեն ինչին։ Լինում է այնպես, որ հեղինակը ունի իր ուղերձը, գնում է իր ուղերձի հետևից եւ ուղերձի հետևից գնալու պատճառով մոռանում է շատ ու շատ կարևոր բաներ կամ ակամա թողնում է շատ ու շատ կարևոր բաներ առանց ակցենտ անելու։ Ուրեմն մենք նաև պետք է հիշենք, որ այդ հեղինակը ի վերջո ի տարբերություն AI-ի մահկանացու է եւ ունի բոլոր սխալները, որոնք մենք եւ սխալվելու իրավունք ունի։ Ուրեմն մենք պետք է նաև հասկանանք այս սխալվող ստեղծագործողի կերտած արժեքները մեր ինչին են պետք։
Այս գեղագիտական հաճույքն էլ կայանում է հենց դրանում, որ բալետ պարողը, օպերային երգիչը, թատրոնում դերասանը եւ գրողը, որը տեքստ է գրում, ունի սխալվելու հատկություն եւ հենց այդ տեքստի խաղի դերասանական երգի ճգնաղություն հենց դրանում է կանում, որ դու միշտ գիտես, որ դիմացինդ բարակ թելի վրայով է քայլում սխալվելու եւ լավ անելու եւ կարողանում է այդ սխալվելու հավանականության պարագայում մատուցել այդպիսի գեղեցիկ գործ։ Իսկ արհեստական բանականության դեպքում նույն կերպ երբ որ մարդը իմանում է, որ ինչ որ սիմֆոնիա գրել է արհեստական բանականություն, այլ ոչ թե մարդը, հասկանում է, որ այդտեղ ուղղակի տեխնիկական աշխատանք է եղել եւ այդտեղ սխալվելու հավանականություն քանի որ չկար, հետաքրքրությունը մարում է այդ տեքստի, այդ սիմֆոնիայի երաժշտության կամ դերասանական խաղի հանդեպ։ Ես մեծ հաճույքով լսում եմ արհեստական բանականության ստեղծած երգերը, մի հեղինակ կա, ռուս աղջիկ է, բանաստեղծություններ է գրում, դա AI-ը դարձնում է երաժշտություն է ստեղծում դրա համար եւ վոկալ ստեղծում է AI-ը եւ պատկերներ է ստեղծում։ Տեսահոլովակ է ստացվում։ Ես հիանում եմ։ Հա, հրաշալի, այո։ Բայց հուզվում եք դրանցից։ Իհարկե հուզվում եմ։ Հուզիչ է։ Հետաքրքիր։ Հուզիչ է, անկախ նրանից, այդ աղջիկը գրում է, որ բանաստեղծությունը իմն է, ձայնը, երաժշտությունը եւ պատկերը AI-ն է։ Մարդը անկեղծորեն խոստովանում է դա։ Եվ ես այլ ակնկալիք չունեմ։ Ես գիտեմ ինչն ինչոց է, մոտավորապես։ Համարում եմ, որ ճիշտ է ասում։ Բայց ամեն դեպքում ինձ համար դա հուզիչ է, որովհետեւ AI-ը կարողանում է շատ մարդկային ձևով ներկայացնել մարդու համար շատ կարևոր բաներ։ Հնչերանգի տեսքով, պաուզաների տեսքով, միկրոպաուզաների տեսքով։ Փիլիսոփայական շատ կարևոր խնդիր է մեր առաջ ծառացնում դա, պարոն Ալբանդյան, որ այն յուրահատուկ մարդկայինը, որ մենք միշտ համարել ենք, որ հատուկ է միայն մեզ, շնչավոր եւ բարձր ինտելեկտուալ օղակում գտնվող մարդկանց, իրականում շատ հեշտ է կրկնօրինակել տեխնիկային, որը ընդամենը մի քանի 50 տարվա պատմություն ունի արհեստական բանականությունը եւ վերջերս է սկսել բուրըն տեմպով զարգանալ եւ արդեն կարողանում է այնպիսի գործեր ստեղծել, որ մենք հուզվում ենք։ Փաստորեն այդպիսի գործեր ստեղծելը այդքան էլ բացառիկ երևույթ չէ։ Կարծում եմ ոչ։ Քային մենք պատկերացնում ենք։ Բայց հիմա տեսեք, եթե մեր կողքին ապրում են շներ եւ կատուներ եւ այլ կենդանիներ, որոնք շատ մարդկային են եւ շատ մարդկային հուզական ռեակցիա են տալիս, արձագանքում են մարդու պես մեր ձայնին, խոսքին, մենք կարծես թե առանձնապես չենք զարմանում։ Օրինակ ես իմ շունիկին ասում եմ Էլչանես, մի անգամից սսկվում է։ Իհարկե չեմ կարծում, որ ինքը իմ ասած բառերը բովանդակությունը հասկացավ ճշգրիտ ըստ քերականական կանոնների կամ ձևաբանության։ Պարզապես նա տոնայնությունն է զգում։ Տոնայնությունը ձայնի ուրեմն ինտոնացիան է զգում եւ զգում է, որ բարկացած ինչ-որ բան, այսինքն ես ինչ-որ բան սխալ եմ արել։ Դարպես մեր հաղորդակցության մոտավորապես 90%-ը ոչ վերբալ է։ Այո, այո։ Մեր եւ ժեստիկուլյացիան շարժումները եւ մեր միմիկան եւ մեր ձայնային լուծումները, որ մենք տալիս ենք, մենք դրանցով ինչ ենք անում։ Ավելի շատ ինֆորմացիա ենք փոխանցում մեր մասին կամ մեր ցանկությունները, ավելի այդպես ավելի ընկալելի ենք դարձնում, քան եթե տեսքով տեքստով գրեինք։ Օրինակ ասենք ֆիլմում շատ հնարավոր է ռեժիսորը կարող է ասել ուսերը թոթվիր։ Տեքստում գրում ենք թոթվեց ուսերը, բայց ես չգիտեմ թե այդ մարդը այդ ոնց է թոթվել, որովհետև կարելի է ուսերը թոթվել եւ մուննաթով, եւ զարմանքով, եւ հիացմունքով։ Ուրեմն պետք է ինչ-որ բան ավելացնեմ, թե ինչպես թոթվեց ուսերը։ Դա արդեն խանգարում է, որովհետև այն ճշմարտությունը, որը արդեն հնչել է բարձրաձայն, այնքան էլ ճշմարտություն չէ։ Հենց ընթերցանության ամենահամով մասն էլ դա էր, որ դու կարդում ես, որ մարդը օրինակ կանգնեց եւ դու ես պատկերացնում ոնց կանգնեց, ինչ որ մեկը պատկերացնում է խիստ արագ կանգնեց, ինչ որ մեկը պատկերացնում է դանդաղ եւ արդեն մնում է մարդու երևակայությանը, որ ինչպես կպատկերացնի այդ տեսարանը, որը որ փորձել է նկարագրել հեղինակը։ Եթե առօրյա վազքի մեջ կորցրել եք մոտիվացիան եւ ունեք ալարկոտության խնդիր, ձեզ հավանաբար պետք է հասկանալ ինչպես է կառուցված մոտիվացիան, որի մասին ես գրել եմ գիրք
որը կոչվում է գրողի տարած մոտիվացիա։ Այս գիրքը ձեռնարկ է այն մասին, թե ինչպես է կառուցված մարդու մոտիվացիան եւ որտեղից են առաջանում այն ցանկությունները մարդկանց մոտ, որոնք մեզ ստիպում են հասնել մեծ հաջողությունների, գրավել օլիմպիական բարձունքներ կամ ուղղակի լինել հաջողակ գործարար։ Այս գրքով կարող եք ձեր կյանքում շատ բան փոխել եւ այն պետք է դառնա ցանկացած ալարկոտ մարդու սեղանի պարտադիր ձեռնարկ։ Գիրքը պատվիրելու համար կարող եք անցնել այս հղումով եւ հայտնվել Բուկինիստի կայքում, որտեղ կարող եք պատվիրել գիրքը աշխարհի ցանկացած կետ։ Իսկ եթե ապրում եք Երևանում կամ մարզերում, գիրքը կարող եք ձեռք բերել տարածքային որևէ գրախանութից։ Այս գիրքը ձեռք բերելով դուք նաեւ աջակցում եք ոդքասթին եւ ինձ որպես հեղինակ ու նաեւ ձեզ, օգնելով ձեզ հասկանալ ձեր իրական մոտիվները։ Ուրեմն ուզում եմ անցնենք շատ սահուն կերպով այս թեմայից անցնենք նրան, որ անգրագիտությունը վտանգավոր բան է եւ շատ այդպիսի հայտնի արտահայտություն կա, որ անգրագետ մարդկանց խումբը միշտ կպատժի գրագետ մարդկանց այն խմբին, որը կասի ինչ-որ մի բան, որի հետ իրենք համաձայն չեն, բայց երբեք գրագետ մարդկանց խումբը չի պատժի կամ բռնության ենթարկի անգրագետ մարդկանց խմբին, որը ասում կամ արտահայտում է որևէ միտք, որի հետ իրենք համաձայն չեն։ Այսինքն անգրագիտությունը ծնում է ագրեսիա, ծնում է բռնություն եւ այն բարդությունները, որի առաջ պատմականորեն մենք հաճախ կանգնում ենք։ Թեկուզ եւ նացիստական Գերմանիայի երրորդ ռեյխի այդ իդեան, որ եվրեները դրանք բան են, կեղտոտ ազգ են եւ դրանց պետք է այո հрьяաները կեղտոտ ազգ են եւ դրանց պետք է վերացնել, ու ես կարդում եմ Կոնդրատ Լոուրենսի այդ ուղերձը, որը հենց Գերմանիայում շատ բաներ, մեծ հեղինակություն վայելող գիտնական էր եւ Հիտլերի օգնականներից մեկը, գիտական հարցերում խորհրդականներից մեկը, եւ ինքը ուղիղ տեքստ ունի, որ մենք պետք է վերացնենք կեղտոտ գեները մեր հասարակության մեջ սերմ առանց, որ մենք կարողանանք կառուցել լավագույն հասարակությունը եւ լավագույն քաղաքակրթությունը։ Եվ այս ամենի հետ մեկտեղ ես ուզում եմ ձեզ հարցնել, արդյոք այն անգրագիտությունը, որի առաջ մենք այսօր կանգնած ենք, իսկ այսօր մենք գիտենք, ինչքան էլ ոչ պոպուլյար է այս խոսքը, բայց շատ լավ հասկանում ենք, որ մեր ժողովրդի մեծ մասը գրագետ չի եւ ունի գրագիտության խնդիր։ Ես ուզում եմ ձեզ այսպեսի հարց տալ, արդյոք վտանգավոր չէ, եթե ընդունենք այն փաստը, որ մենք ունենք մեծ մասամբ ոչ գրագետ հասարակություն, արդյոք վտանգավոր չէ այսպեսի հասարակության համար դեմոկրատիան։ Եթե չեմ սխալվում, եզնի կողմացու միտքներ տգիտությունը մար չարյաց։ Թող ուղեն ինձ, եթե ես անկարծ սխալվում եմ կամ ձևակերպումն է սխալ։ Իմաստներ դա։ Տգիտությունը անխուսափելի երևույթ է։ Ես էլ այն մտքին եմ, որ միթե մարդիկ պարտավոր են լինել գրագետ։ Բայց այնց այդ ոչ գրագետ մարդիկ են, չէ՞, այսօր կայացնում մեծամասնությունն է որոշում, ուր գնա երկիրը ու ոնց ապրեք։ Դա է կյանքը։ Հիմա մենք չենք կարող ասել, գիտեք, ես ձեր միջ ամենախելոքը ես եմ, եկեք ես որոշեմ, թե դուք ոնց եք ապրելու։ Եթե մեծամասնությունը որոշել է, որ ինքը այսպես է ուզում, ուրեմն մեծամասնությունը փոքրամասնությունը պետք է վճարի դրա համար։ Իհարկե դեմոկրատական արժեքները գործուն են այն հասարակություններում, որոնք ավելի կազմակերպված են, ավելի կիրթ են, գրագետ, ավելի հարուստ եւ ավելի պատրաստված։ Ջունգլի տարածքում դեմոկրատական օրենքներ չեն գործում, հասկանալի է։ Ցածր զարգացած, թափթփած, փնթի անկազմակերպ, անգրագետ, աղքատ եւ վայրենացած հասարակություններում դեմոկրատական արժեքներ չեն գործում։ Դա բնական է։ Բայց նույն հաջողությամբ մենք կարող ենք նաեւ ասել, որ քրիստոնեական արժեքները չեն գործում վայրենի համակարգերում։ Դա չի նշանակում, որ մենք չպետք է ձգտենք կամ քրիստոնեական կամ այլ տիպի կրոնական համակեցության կամ դեմոկրատական արժեքներին զուտ են պատճառով, որ մենք բավականաչափ զարգացած չենք։ Մի օր պետք է սկսվի դա, թե չէ։ Ինչքան ուշացնենք, այնքան օր, ամիս, տարի, տասնամյակ ուշ ենք հայտնվելու
զարգացած եւ կիրթ ազգերի շարքում։ Իսկ մի հարց, եթե հասարակության ոչ գրագետ մեծամասնությունն է որոշում դեմոկրատիայի շնորհիվ, թե ուր պետք է գնա երկիրը, չեք կարծում, որ դա փակ շղթա է ու անգրագետ մեծամասնությունը գրագետ փոքրամասնությանը վաղ թե ուշ կդարձնի անգրագետ մեծամասնության մի մաս կամ առնվազն այնպես կանի, որ այդ մարդիկ գնան երկրից, որովհետև եթե հիմա դեմոկրատիա ենք հռչակում եւ անգրագետ մեծամասնությունը սկսում է որոշում կայացնել ով ղեկավարի երկրում ինչ օրենքներ ընդունվեն կամ չընդունվեն, ապա երկիրը գնում է այն վեկտորով, որը տանում է կործանման։ Եվ արդյունքում երբեք էլ չի գալիս այն ժամանակը, երբ ունենանք կրթված մեծամասնություն կամ գոնե կբալանսավորենք կրթված եւ ոչ կրթված մարդկանց չափաբաժին հասարակության մեջ։ Այս պարագայում հետաքրքիր մտավոր մաստակ եմ, ոնց որ առաջարկում ձեզ միասին խորհենք։ Գիտեք, սրանք բնականon պատմական վայրիվերումներ են։ Մենք չենք կարող միայն վերելքով շարժվել դեպի 90-աշրջանային տակ գնալ միայն ուղիղ վերև։ Դրանք stock market-ի պես են, իջնում են եւ բարձրանում են։ Շուկային է արձագանքում։ Ժամանակաշրջանը եւ նոր ժամանակների նորահայտ արժեքները քեզ ստիպում են հարմարվել կամ չհարմարվել, ընդունել դրանք կամ պատերազմել դրանց դեմ։ Եթե մենք որոշել ենք, որ մենք խելոքներով պետք է որոշենք նրանց անխելքների ճակատագիրը, ուրեմն մենք մերիտոկրատիայի կողմնակից ենք, այսինքն էլիտար ավելի խելոք մարդկանց փոքր խմբի իշխանությունը անխելք եւ անպատասխանատու զանգվածի հանդեպ։ Այդ դեպքում, քանի դեռ այդ զանգվածը անխելք է եւ անպատասխանատու, մերիտոկրատիան աշխատում է, գիտունների իշխանությունը աշխատում է, բայց չէ որ պարտադիր ուսուցումը արդեն գոնե սովետական շրջանում պարտուսը դպրոցներում բոլորի պարտադիր ուսուցումը չէ որ դարձել է քաղաքակրթական նորմ, բայց դա արդյոք մարդուն խելացի է դարձնում։ Այդ նորմը մարդու խելացի չի դարձնում, բայց հնարավորություն է ստեղծում, որ այն 100,000-ավոր երեխաները, որ 18-րդ դարում դպրոց չէին գնում, եւ մնում էին բատրակ եւ դառնում էին գիքոր, այդ 100,000-ավոր երեխաները գնան դպրոց եւ գուցե նրանց մեջ հայտնվեն մի քանի 100-ը, որոնք կգնան բուհեր, որոնք կդառնան գիտնականներ, որոնք կդառնան գրողներ, որոնք կդառնան արվեստագետներ, չէ որ այդ եփվող շիլան, այդ հրաբուխը ներքևից է բարձրացնում շատ ու շատ կրակի բոցեր եւ նետում երկինք։ Այդ հնարավորությունը պետք է տրվի։ Մարդուն դու չես կարող զրկել եւ ասել, գիտես, քո հայրը անգրագետ էր, ուրեմն դու եւ քո եղբայրները եւ քո զավակները պետք է մնաք որոշում չկայացնողների խմբում եւ պետք է ենթարկվողների մեջ մնաք։ Բա մենք ո՞նց ենք որոշում կայացնելու։ Ով է որոշում կայացնում եւ ով ոչ։ Գիտեք, միջնադարում, օրինակ ասենք միջնադարյան մեր Հայաստանում Արշակունիների զավակներին դասերակում էին թագադիր ուրեմն իշխանները, բագրատունիները, դայակներն էին, բագրատունիները արքայազների արշակունիների դայակներն էին, ուսուցիչները։ Նրանք սովորեցնում էին երիտասարդ կամ պատանի արշակունիներին ձիավարել, նետազգություն էին սովորեցնում, լողալ, որս անել, զինվորական գործ էին սովորեցնում, գուցե գրել կարդալ էին սովորեցնում, պատմություն էին սովորեցնում, իրենց թշնամիների մասին էին պատմում, իրենց հարևանների, ում հետ ինչպես են լեզու գտել, իրենց նրանց հայր թագավորը ինչպես է կարողացել պատերազմում հաղթել կամ տանուլ է տվել, ինչի պատճառով սովորեցնում էին, պատրաստում էին ապագա թագավորին, որովհետև ազնվականական միջավայրում, իշխանական միջավայրում այն ժամանակ ինստիտուտներ չկային, միակ ինստիտուտը իշխանների ներսում փորձը փոխանցելու ինստիտուտներ։ Բայց ֆրանսիական բուրժուա դեմոկրատական հեղափոխությունից հետո 1789 թվականից հետո, երբ ֆեոդալական հասարակարգը սկսեց իր տեղը զիջել բուրժուական հասարակարգին, կապիտալիզմին այսօրվա պատկերացմամբ, եւ ազնվականությունը իր տեղը զիջեց նոր դասակարգերին, որ ազատություն ձեռք բերած
հսկայական խավերին, էլ արդեն ազնվականություն չէր կարող ասել, որ գիտեք, ես թագավոր եմ, ես իշխան եմ, ես պետք է որոշեմ ձեր ճակատագիրը։ Ուրեմն ինչպես պետք էր ընտրել այդ մարդկանց, ովքեր հետագայում լինելու էին որոշում կայացնողներ։ Պրոլետարիատներ որոշում։ Պրոլետարիատի միջից պետք է հայտնվեին մարդիկ, որոնք պետք է ավարտեին բուհեր, համալսարանները դարձան վերջին 200-250-300 տարվա ընթացքում, այս լուսավորության դարաշրջանում համալսարանները դարձան այն դարբնոցները, որոնցում պատրաստվում էին ապագա որոշում կայացնողները։ Այսինքն, մենք ապրում ենք մի 250-300 տարվա պատմական մի դարաշրջան, որտեղ բուհերում ստեղծվում են 3 բան է ստեղծվում բուհում։ Դասախոս, որը պատրաստում է բուհի հաջորդ սերունդներին, ուսանողներին եւ դասախոսներին։ Գիտնական ստեղծվում է բուհի շրջանավարտը պետք է դառնա գիտական, որպեսզի շարունակի տեսական գիտելիքը փոխանցել եւ կառավարիչ, ղեկավարող։ Եվ մենք դա ամրագրում ենք տարբեր օրենքներում։ Այսինքն, եթե դու պետք է դառնաս վարչության պետ, պետք է ունենաս բարձրագույն կրթության վկայական։ Ճիշտ է։ Այո։ Եթե նախարար պետք է դառնաս, ուրեմն բարձրագույնը պետք է ավարտած լինես։ Այդպես մենք ցենզ ենք, կրթական ցենզ ենք սահմանել այն պաշտոնների վրա, որոնք ենթադրում են 10 մարդու ղեկավարում, 100 մարդու, 1000 մարդու ղեկավարում, 1 միլիոն մարդու ղեկավարում։ Այսինքն մենք որոշել ենք, որ քանի որ չկան իշխաններ, որոնք սերնդեսերունդ պետք է որ իրենց ներսում պալատի ներսում, արքունիքում դաստիարակվեին։ Հիմա մենք սերտիֆիկացիա տալիս ենք համալսարաններին, բայց համալսարաններ որտեղից պետք է գան։ Դպրոցից պետք է գան։ Հետևաբար մենք պետք է բոլորին ուղարկենք դպրոց։ Բոլորին ուղարկում ենք դպրոց եւ ստիպում ենք որ գնան, եւ դա լավ բան է որ ստիպում ենք, որովհետեւ քաղաքակրթությունը չի լինում շատ հաճախ, չի լինում ինքնակամ չի լինում, լինում է պարտադրանքով քաղաքակրթությունը։ Ստիպում ենք որ գնան դպրոց, ստիպում ենք որ սովորեն դպրոցում, ստիպում ենք։ Իհարկե լավ կլինի առանց ծեծելու ստիպենք։ Բայց բոլորին շանս ենք տալիս, որ նրանք դպրոցը ավարտելուց հետո գնան բուհ մարդ դառնան։ Ոչ թե դիպլոմ վերցնելու համար, այլ ղեկավար դառնալու համար կամ գիտնական դառնալու համար կամ բուհական նոր սերունդ կրթելու համար։ Այսինքն կա նպատակ, այլ ոչ թե մենք ստեղծում ենք այդ նպատակները այդ մարդկանց։ Մինչև մարդուն չասես, որ դու ունես այս ինչ նպատակը, նա գուցե գլխի չընկնի, որ ինքը այդ նպատակ ունի։ Տեսեք 1950-ականներին, 60-ականներին նույնիսկ, 60-ականների սկզբին մեզանում Հայաստանում շատ էին, ուրեմն շատ էին ծնողները, որ իրենց զավակներին ասում էին ինչ ես գնացել բուհ, գնա մի հատ արհեստ սովորիր, որ տուն պահես, ելնելով իրենց նախորդ փորձից։ Այո, որովհետև իրենք արհեստով կարողացել են իրենց ասում են, այ քո քեռին արհեստավոր է։ Քո քեռին ոնց է լինի փող կաշխատի տունը կպահի, որ դու գնացիր այդ բու, դարձար հաշվապահ, աղքատ հաշվապահ, որ դարձար աշխատավարձի հույսին, դու ոնց ես տուն պահելու։ 60-ականներին սովետական միության պետական այդ ռոպագանդայի շնորհիվ հանկարծ պարզվեց, որ սովետական միությունը, որը ուներ ինժեներական մտքի կարիք, ֆիլմերում, թատրոններում, գրականության մեջ ինժեների կերպարը սկսեց ձևավորվել։ Այ օրինակ ասենք առաջին սիրո երգը տեսել եք ֆիլմը։ Այո։ Այնտեղ կա մի շատ հետաքրքիր կերպար։ Այն Արսենը այնտեղ երգիչն է, որը պոետիկ անձնավորություն է, արվեստագետ է եւ վայրեվերումների մեջ է, բայց այնտեղ կա ինժեներ մի անձնավորություն, որը կարող է դառնալ նրա հակառակորդը, որը կարծես ինչ որ զգացմունքներ ուներ Արսենի կնոջ հանդեպ։ Հիշում եք։ Ռացիոնալ շատ։ Այո, նա ինժեներ էր, այսինքն նա նոր դասակարգի մարդ էր։ Այսինքն սովետական միությունը այդպես շատ անսպասելի ձևով մարդկանց մեջ դնում էր, որ ինժեները, ուրեմն ինչ է, նախ նա բարոյական անձնավորություն էր։ Նա այդ հանկարծ այդ ընտանիք տես չմտավ։ Կինը ասեց ոչ, ինքը ասեց ոչ։ Երկրորդ, Արսենը նրա վրա ձեռք բարձրացրեց։ Նա բռնում է այդ ձեռքը եւ շատ ավելի տղամարդավարի իջեցնում է այդ ձեռքը։ Այսինքն ինժեներ չի նշանակում խեղճ ու կրակ։ Ինժեներ նշանակում է տղամարդ։ Ինժեներ նշանակում է բարոյական կերպար, տղամարդ եւ ոչ թե դոձիկ։ Եվ ոչ թե խեղճ, այո։ Եվ ոչ թե ինչ որ մեկը, որին հեշտ է կոտրելը։ Դա սովետական ինժեների կերպարն էր։ Եվ մարդիկ 60-ականներին, քանի որ նաև արդյունաբերությունն էր զարգանում գազի եւ նավթի հիման վրա, սովետական միությունը հզոր վերելք էր ապրում այդ դարաշրջանում 60-ականներին։ Մարդիկ հասկացան, որ ինժեներ լինելը
օգտակար է իրենց համար, իրենց իմիջի համար։ Նրանք պետք է դառնան Պոլիտեխնիկ ինստիտուտը այդ ժամանակներում մեծ քանակությամբ մտնելություններ ունեցավ։ Եվ Պոլիտեխնիկից դուրս եկան մեր երկրի ամենահետաքրքիր եւ երկարատև կառավարիչները։ Հայաստանի կառավարիչները բոլորն էլ բուհեր են ավարտել։ Իհարկե կարող են լինել այլ կառավարիչներ, որ բուհ չեն ավարտել եւ այդ դիպլոմը ստացել են պարզապես հանգամանքների բերումով եւ այդ պատճառով երկիրը գնում է կործանման։ Եվ բոլորովին վերջերս եղավ ազգային ժողովում, չէ՞, աղմկահարույց բավական միջադեպ, երբ նշանակվեց եւ ընտրվեց մի ղեկավար, որը առողջապահության հանձնաժողովը պետք է ղեկավարեր ազգային ժողովում, ով չուներ բարձրագույն կրթություն եւ ամբիոնից շեշտեց, որ տեսեք, դա արդեն դարձել է ուրեմն այդ փնովելու նյութ։ Մինչդեռ 1930-ականներին ով ուներ բարձրագույն կրթություն, նրան էին փնովում։ Համարվում էր, որ ով ժողովրդի ծոցից է դուրս եկել, օրինակ ասենք Բուդիոնին, որ դպրոց չի ավարտել եւ բանակներ էր ղեկավարում եւ տանուլ էր տալիս ճակատում, երկրորդ համաշխարհային ժամանակ էլ տանուլ էր տալիս, կործանում էր 100,000-ավոր մարդկանց իր անգրագիտության պատճառով, բայց նա զորահրամանատար, լեգենդար զորահրամանատար էր, սովետական, ուրեմն բոլշևիկյան կայսրության գաղափարախոսությունն էր, որ մենք պետք է ստեղծենք մեր էլիտան, մենք պետք է ստեղծենք մեր պարտիական դպրոցները, պարտշկոլաները, պետք է ստեղծենք սովետական դպրոց, պետք է ստեղծենք սովետական բուհ, նոր էլիտա ձևավորենք, որը կլինի նախկինների դեմ էին պայքարում։ Մինչև Ստալինի հիմա Ստալինը պայքարում էր նախկիների դեմ։ Դա սարսափելի սինդրոմ է, այդ հեղափոխականների սինդրոմն է, սարսափելի ողբերգություն է դա, երբ հեղափոխականը վերցնում է իշխանությունը ու սկսում է ամբողջ կյանքում պայքարել նախկինների դեմ։ Դա կործանում է հասարակությունը, ջլատում է։ Ստալինն էլ էր այդպես անում։ Ստալինից հետո էլ արդեն Խրուշչովը, մեր սիրելի Խրուշչովսկի շենքերը։ Այո, Խրուշչովյան շենք, այո, Խրուշչովը։ Խրուշչովն էլ պայքարում էր իր նախկինի դեմ։ Ստալինիզմի դեմ էր պայքարում։ Նա այդ разоблачение культа личности, ստալինիզմի դեմ, նախկինի դեմ էր պայքարում։ Հետո իշխանությունը վերցրեց Բրեժնևը, եւ Բրեժնևը պայքարում էր Խրուշչովի դեմ, նախկինների դեմ։ Իսկ հետո իշխանությունը վերցրեց Գորբաչովը, եւ Գորբաչովը պայքարում էր նախկինների դեմ, Բրեժնևյան լճացման դեմ էր պայքարում։ Ասում էր այդ պերիստրոյկա, ասում էր արագացում, հետո ուրեմն իշխանությունը վերցրեց Ելցինը Ռուսաստանում եւ պայքարում էր նախկինի դեմ, Գորբաչովի դեմ։ Հիմա ուրեմն իշխանությունը վերցրել է Պուտինը եւ պայքարում է Ելցինյան Ռուսաստանի դեմ, նախկինի դեմ։ Սա սարսափելի ժառանգություն է, որ մենք ստացել ենք սովետական միությունից։ Դա սովետական մտածելակերպ է, սովետոիդի մտածելակերպ է, նախկինի դեմ պայքարելը։ Ավելի շատ Պուտինը պայքարում է ոչ թե Ելցինի, այլ Գորբաչովի հենց քաղաքականության դեմ, որովհետև այս պայմանավորվածությունները ՆԱՏՕ-ի չընդլայնվելու եւ այլն, այդ ամբողջ թեզը, որի շուրջ կառուցվում է Պուտինի ներկայիս ռոպագանդան, գնում է դեպի Գորբաչովի եւ մյուսների, բոլոր նախկինների դեմ։ Դա հիվանդություն է, նախկինների դեմ պայքարը պարզապես հիվանդություն է, որը ջլատում է մեր պայքարը, մեր պրինցիպիալ հակառակորդների կամ ճշնամիների։ Միաժամանակ քաղաքական կառավարությունը իր առաջ ունի խնդիր ոչ թե էֆեկտիվ կառավարում իրականացնելու երկրի, գործնականում եմ ասում էլի, տեսականում այո, պետք է ինքը վարի արդյունավետ երկրի կառավարում, հենց եկավ իշխանության։ Բայց փաստացի իշխանության խնդիրը պահել իշխանությունը հաջորդ ընտրությունների ժամանակ եւ վերարտադրվել։ Հետեւաբար նախինեի դեմ պայքար մղելու եւ հստակ սահմաններ գծելով ու ասելով, որ տեսեք, կա թշնամի, եթե մենք չվերընտրվենք, կգա այդ թշնամին, կգա այն ժամանակները, երբ էլի վատ էր, եւ եթե դուք հիմա մեզ չսատարեք, չօգնեք, որպեսզի մենք կառուցենք նոր երկիր, դուք կվերադառնաք այն հին ժամանակներին, երբ վատ էր։ Ու պարզամիտ ժողովրդին եւ պարզամիտ մտածող մարդուն դա է հնարավոր կերակրել, ու կոպիտ հանջում կերակրել, համոզել։ Տեսեք, ես հասկանում դուք ինչ եք ասում, դա շատ հայտնի տրյուկ է։ Այ Ելցինի ժամանակ, երբ Զյուգանովն էր նրա հիմնական Ախոյանը, կամպանիան վարում էին «Голосуй, а то проиграешь» լոզունգով։ Դա մի լոզունգ էր, որը նաև Հայաստանում էր ներդրվում։ Հայաստանում խոսքը քայլարա մերժիչ Սերժին լոզունգի մասին։ Նաև ես նկատում եմ հենց Ելցինյան ժամանակաշրջանում։ Այդ 90-ականների հայաստանյան կամպանիաների ժամանակ 95-96 թվականներին
եւ հետո 98 թվականին եւ դրանից հետո դա մի բան է, որ միշտ էլ քաղաքական տեխնոլոգիաները մեզ հուշում են, որ կարելի է եւ պետք է ձայն հավաքելու համար ցույց տալ մի ներքին թշնամու, որի դեմ պետք է պայքարել։ Կամ արտաքին թեկուս։ Կամ արտաքին թշնամի պետք է լինի, կամ ներքին։ Եթե արտաքին թշնամին այնքան ուժեղ է, որ դրա դեմ ոչինչ չես կարող անել, ուրեմն պետք է գտնես ներքին թշնամի։ Եթե ներքին թշնամին այնքան ուժեղ է, որ նրա դեմ ոչինչ անել չես կարող, պետք է գտնես արտաքին թշնամի։ Եվ այդ իսկ պատճառով էլի ռուսական փորձը հուշում է, որ միշտ կրիզիսային իրավիճակներում ռուսական իշխանությունը մեր հարազատ կայսրության մասին է խոսքը ժամանակին եւ գուցե հիմա post-կայսրության։ Միշտ էլ маленькая победоносная война, մի փոքրիկ հաղթական պատերազմը կփրկի ուրեմն իշխանությունը պահելու հանգամանք։ Եվ մարդիկ կսիրահարվեն մեզ, որովհետեւ մենք շատ լավ պատերազմում ենք։ Այդ գաղափարը իհարկե ուրեմն Ռուսաստանի իշխանությունը տանուլ տվեց 1905 Ռուս-Ճապոնական պատերազմի ժամանակ 4-5 թվականներն էին, եթե չեմ սխալվում։ Դա 20-րդ դարի սկզբին, այսպես ասենք, որ չսխալվենք, էլի թող գտնեն այդ ռուս-ճապոնական պատերազմը։ Այնտեղ տանուլ տվեց եւ դրանից հետո առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ սարական ուրեմն Ռուսաստանը կորցանվեց, այդ կայսրությունը մի քանի օրվա մեջ կորցանվեց։ Հիմա սովորաբար այնպես է լինում, որ հենց ընտրություններ են գալիս, թարսիպես թշնամին սահմանի վրա ակտիվանում է։ Ու քանի որ թշնամին սահմանի վրա ակտիվացել է, ուրեմն եկեք բոլորս միավորվենք եւ իշխանության կողքին կանգնենք։ Տարաձայնությունների ժամանակը չէ։ Թողնենք, հիմա դրա ժամանակը չէ, եկեք բոլորս տանք մեր ձայնը, մեր այն ղեկավարին, որը դա անում է, դա մենք անցել ենք։ Դա Ուկրաինայում էլ է լավ աշխատում հիմա։ Ուկրաինայում էլ է աշխատում։ Գուցե Սիրիայում էլ է դա աշխատում, եթե մենք ուսումնասիրենք Սիրիայի փորձը, գուցե դա Լիբանանում էլ է աշխատում, Միջին Ասիայում կամ կարող է աշխատել։ Այդ տիպի հասարակություններում դա աշխատում է։ Այն հասարակությունները, որոնք Իսրայելը հիմա Մերձավոր Արևելքում Նեթանյահուն փորձում է այդպես անել, հակազդեցությունը շատ մեծ է, բայց այդպիսի պատրիարխալ հասարակություններում այդ թեզերը աշխատում են։ Այն հասարակությունները, որոնք պատրոնաժ են փնտրում պետության մեջ, իշխանության մեջ, դու եղիր մեր հայրը, դու եղիր մեր ղեկավարը, մենք այդքան խելոք չենք ինչպես դու, եւ այդքան պատասխանատու չենք ինչպես դու, արա դու ինչ ուզում ես, մենակ թե մենք պատասխանատվություն չկրենք, մենակ թե մենք մատի չխփենք, մենակ թե մենք ինքնուրույն որոշում չկայացնենք, թեկուզ մեզ կործանելու որոշումը կայացրու, բայց դու կայացրու, որովհետեւ մենք իմանանք թե ում ենք մեղադրում։ Բայց արդյոք մենք հիմա պատրիարխալ հասարակության մեջ ենք ապրում։ Մասամբ։ Եթե շատ լիբերալացված ենք։ Էնել կա։ Ինձ թվում, հա, բայց բան ենք, ճիշտ եք ասում, ամեն ինչից կա եւ ցավոք դեռ հա կան այդ պատրիարխալ արժեքները, որոնք շատ տեղերում, բայց ոչ մեծ մասամբ։ Գիտեք, դրանք նաև պահպանողական շերտի համար շատ կարևոր են։ Այո։ Պահպանողական շերտը անխուսափելի շերտ է։ Բոլոր հասարակություններում կան եւ ազատականներ, եւ պահպանողականներ, եւ չափավորներ կան։ Մեր մոտ ուղղակի լղոզված է բավական այդ շերտերը։ Պահպանողականները մեր ովքեր են, մեր լիբերալները ովքեր են, մեր մոտ սևեր ու սպիտակներ են, նախկիններ, ներկաներ են մեր մոտ։ Այդպես ավելի հեշտ ընկալելի է, այսինքն պահպանողականներ կան, պահպանողական գաղափարներ դավանող կուսակցություն էլ կա, բայց այդ աշխատանքը մենք չենք տեսնում։ Օրինակ ասենք կան կուսակցություններ, որոնք օրինակ ասենք ես ինչքան հասկանում եմ Բարգավաճ Հայաստանը պահպանողական կուսակցություն է։ Այո։ Լուսավոր Հայաստանը լիբերալ, օրինակ։ Լուսավոր Հայաստանը լիբերալ է, ենթադրենք։ Հանրապետական կուսակցությունը մասամբ պահպանողական է կամ առավելապես պահպանողական է։ Ավանդաբար պետք է հանրապետականը պահպանողական լինի։ ԱՄՆ-ում էլ պահպանողականները դրանք հանրապետականներն են։ Դա այլ աշխարհ է, ամերիկան այլ աշխարհ է։ Մենք ավելի շատ կարողանում ենք քաղաքական ուժերի մասին պատկերացում կազմել ըստ եվրոպական եւ ռուսական մոդելների, քան ամերիկյան։ Ամերիկանը մեզ համար շատ անկալելի է։ Այո։ Բայց չմտնենք այդ ոլորտը, որովհետեւ դու կարող եք մտնել, ես ոչ։ Ես քաղաքագետ չեմ եւ դա
եւ դա իմ կոմպետենցիայից դուրս է։ Եթե այս սենյակում կա մեկը, որ կարող է մտնել, դա երևի դուք լինեք, բայց եթե դուք եք ասում, որ չեք կարող, ապա այստեղ ոչ ոք իրավունք չունի։ Այդ մասին ավելի ճիշտ լինի, որ խոսեն եւ քաղաքագետները, եւ քաղաքական վերլուծաբանները, եւ պատմաբանները, եւ նրանք, ովքեր ուզում են վերցնել իշխանությունը կամ ուզում են չհանձնել իշխանությունը։ Նրանք իրենց պատկերացնում են պետք, որովհետեւ մենք ինչ էլ ասենք, մենք չենք նպաստելու իշխանությունը վերցնողների ճիշտ քայլերին, մենք նպաստելու եւ իշխանությունը պահողների ճիշտ քայլերին չենք նպաստելու։ Իրենք մեզ չեն լսելու։ Հա, հուսանք մենք ուղղակի գաղափարական քննարկում ենք անում, ոչ մեկ թող դրա մեջ քաղաքական ինչ-որ կոնտեքստներ չտեսնի։ Մեր ոդքասթին եւ ինձ որպես հեղինակ աջակցելու համար արդեն հնարավորություն ունեք ոչ միայն լայքելով եւ դիտելով, այլ նաեւ ֆինանսապես։ Patreon-ում մեզ աջակցելով կնպաստեք նրան, որպեսզի Homodeus-ը լինի ավելի որակյալ եւ իհարկե երկարատև։ Բաժանորդագրվելու համար անցեք այս QR կոդով եւ դարձեք մեր աջակիցը։ Շնորհակալություն։ Եկեք անցնենք սահուն Ֆրանկոֆեստին, որը մեզ սպասվում է նոյեմբերի 17-ին։ Դուք Նյումեգի գլխավոր խմբագիրն եք եւ ինչ է սպասվում մեզ Ֆրանկոֆեստին, եթե չեմ սխալվում, կարող է սխալվեմ, որովհետեւ իմ հիշելով հիմա ասեմ։ Ահա։ Նոյեմբերի 17-ն եմ ես։ Իմ մեջ դա է տպավորվել։ 15-ին, դուք ճիշտ եք նկատել։ Շնորհակալություն, որ ինձ ուղեցիք։ Ինչ որ մենք սխալվում ենք ընթացքում խոսելիս, ուրեմն մեր աուդիտորիան էլ կարող է մեզ ուղղել։ Այո, մենք ամեն ինչ եւ կարող է պատահել։ Իդեպ սիստեմը բնորոշվում է ոչ թե նրանով, որ սխալներ չի անում, եթե կա մարդ, կա նաեւ սխալ, այլ նրանով, թե ինչպես է ուղում արձագանքում իր սխալին։ Շատ է բան, ասեք, ուզում էի հաջորդիվ խոսեինք Հարարի գրքերի մասին, որովհետև հաղորդման անունը Homodeus է, ինչպես նկատում եք, իսկ դուք Homodeus-ի խմբագրման հրատարակման գործում անմիջական միջամտություն ունեք, ուզում էի խոսեի դրա մասին եւ վերջին գիրքը Nexus-ը դա ինքնաուղղման համակարգերը, որ պետք է սխալվեն եւ սխալները ուղղեն եւ ինչ է լինում այն համակարգերի հետ, որոնք այդ ինքնաուղղման մեխանիզմները վերացնում կամ ճնշում են, շատ լավ թեմա է, բայց կուզեմ Ֆրանկոֆեստից խոսենք ծրագրից մի փոքր խոսենք, որպեսզի մարդիկ իմանան նոյեմբերի 15-ին ուր են գալու։ Կոնգրես հյուրանոց։ Ահա։ Ինչ է սպասվում։ Մեխը հետաքրքիր մասը որն է լինելու։ 4 գրքի ուրեմն շնորհանդես է լինելու, դրանք ժամանակակից ֆրանսախոս հեղինակներ են։ Շնորհանդեսները կլինեն, կներկայացվեն եւ գոնկուր Հայաստանի ուրեմն մրցանակը ստացած գիրքը կներկայացվի։ Ես կարծում եմ, որ հատկապես երիտասարդ սերնդի համար շատ հետաքրքիր կլինի, որովհետև դա ժամանակակից գրականություն է եւ երիտասարդներն են որոշում, թե որ գրքերն են այսօր իրենց համար կարեւոր։ Ոչ թե ավակ սերունդը, ոչ թե նրանցից խելոքներն են որոշում, այլ հենց իրենք են որոշում, թե ինչ են իրենք ուզում կարդալ եւ ինչ տիպի բովանդակություն են իրենք նախընտրում։ Արդեն ունեն այդ հնարավորությունը որոշելու։ Այդ հնարավորությունը կարող է, որովհետև այո, հայաստանյան ուսանողների խումբը որոշել է, թե կոնկուրի մրցանակով է ստացել Հայաստանում, եւ դա պարզվել է նաեւ, որ մի քանի այլ երկրներում նույնպես նույն հեղինակը ստացել է։ Եվ արդյունքում հենց այդ հեղինակն է հաղթել։ Այո։ Եվ ուրեմն այդ ժամը ուրեմն 12-ից կսկսվի։ Եվ ինչեւ ուշ երեկո։ Այո, մինչև եթե չեմ սխալվում 21-ը։ Եվ ժամանակակից գրական միջավայրը հնարավոր կլինի վայելել հետաքրքիր մարդկանց շրջանում։ Դա միայն գրքեր չեն այստեղ։ Գիտեք, մենք հրավիրում ենք մարդկանց շփումների, կոնտակտների։ Ոչ թե խմբերով գան եւ միկրոխմբերով կանգնեն իրար կողքի, այլ շփվեն իրար, որովհետեւ ֆրանսալեզու գրականությունը անգլալեզու գրականության պես համաշխարհային առանձին կայսրություն է եւ մրցակից կայսրություն է եւ դա առանձին գաղափարախոսություն է, ֆրանկոֆոն գաղափարախոսությունը, որը ֆրանսիական հիմնարար փիլիսոփայական մի թեզի վրա է կառուցված՝ մարդու ազատությունը։ Դա ազատ մարդկանց ստեղծագործություն է։ Գերմանական գրականությունը այդքան ազատ մարդկանց մասին չի, որքան փիլիսոփայող մարդկանց։ Անգլիական գրականությունը այնքան փիլիսոփայող կամ ազատ մարդկանց մասին չի, որքան Իմ մոտ անգլիականը դետեկտիվի հետ է ասած։ Ստեղծագործող ֆենտեզի դետեկտիվ։
քաղաքական մտածողությունը շատ խիստ արտահայտված է անգլիական գրականության մեջ։ Դա մեծ կայսրություն էր, մինչև այսօր 1.5 միլիարդ մարդ խոսում է անգլերեն, 72 կարծեմ երկիր ֆրանկոֆոն, ներողություն, անգլախոս է եւ այդ British Commonwealth-ն է, այսինքն բրիտանական այդ կայսրությունն է։ Կայսրություն, որը կարողացավ խելամիտ լինել այնքան, որ իր գաղութները չպահեց իր ձեռքին, այլ ձեռբազատվեց այդ գաղութներից, Հնդկաստանից, Աֆրիկայից, մյուս տեղերից ձեռբազատվեց, այնտեղ բավականաչափ հզոր շերտ ներդնելով գիտական առումով, քաղաքակրթական առումով, եւ հիմա այդ գաղութները ոչ թե թշնամանքով են նայում իրենց մետրոպոլիային, այլ հիասմունքով եւ ակնածանքով։ Շատ հետաքրքիր էր այդ միտքի դեպ, որ ինչ կլիներ, ինչպիսին կլիներ մեր ներկան, եթե ժամանակին չլինեին կասրություններ, չլինեին նվաճողներ, չլիներ այն քաղաքականությունը կամ այն դոգմատիկ մեծ կասկադավորված այդ ֆիկցիան, որի հետևից գնալով նվաճում էին մեծ տարածքներ ու կուլտուրային բերում այնտեղ։ Ով ինչքան կարողանում էր եւ այդտեղ կայսրությունները, որ ձևավորվում են, իրենց հետ բերում են նաեւ ազգերի ձևավորում։ Բազմաթիվ ժողովուրդներ հայտնվում են մեկ կայսրության, միևնույն կայսրության կաթսայի մեջ եւ ստեղծում են մի նոր ազգ։ Օրինակ ասենք Միացյալ Նահանգները մի յուրատեսակ կայսրություն է, որտեղ բազմաթիվ ժողովուրդներ կան։ Բայց ձևավորվեց ամերիկյան ազգը, եվրոպական ազգը այդպես չի ձևավորվում։ Ուզում են ձևավորել Եվրամիությունը, կարծես թե այդ հնարավոր մոդելներից մեկն է, չի ստացվում, որովհետև շատ տարբեր են Եվրոպայի ներսում այն ժողովուրդները, որոնք ապրում են իրենց այսպես կոչված պատմական հայրենիքներում։ Ինդիվիդուալիստական կուլտուրան։ Ամերիկայում էլ է ինդիվիդուալիստական, բայց այնտեղ պատմական հայրենիքի գաղափարախոսությունը չկա մեկ, եւ թագավորների եւ թագավորությունների հանդեպ կուլտը չկա երկու։ Որևէ ամերիկացի չի ասում։ Կարողանում են պայմանավորվել։ Թագավորը ոչ չի ասում։ Ամոթալի է ամերիկացիների համար թագավորին ուրեմն գովել, որտեղ իրենք փախել են թագավորներից, բրիտանական թագավորներից են փախել։ Նույնը ասենք ռուսական կայսրությունը չի ուզում թոթափել իր գաղութները, ճիշտ հակառակը նորից ուզում է պահել իր ձեռքում արյան գնով եւ ձեռք է բերում միայն ատելություն իր հանդեպ։ Ֆրանսիան նույնպես գնաց այդ ճանապարհով, անգլիացիների ճանապարհով գնաց։ Նա հրաժարվեց իր աֆրիկյան բազմաթիվ, օրինակ ասենք Ալժիրից, որպես դա արդեն Մավրիտանիայից հրաժարվեց, այո, Դե Գոլի ժամանակներում էլ մեծ խնդիրներ ապրեցին, բայց ֆրանսիացիները նույնպես հասկացան, որ եթե մետրոպոլիան շարունակի պահել այդ գաղութները, բունտերը կործանելու են իրենց բուն կայսրությունը։ Եվ այդ պատճառով ասացին ազատ ապրեք առանց մեզ ենթարկվելու, բայց մեր մշակույթով։ Բայց ոչ պարտադրելով, ուղղակի այդ մարդիկ չունեին մշակույթ եւ հետեւաբար վերցրեցին այն, ինչ այդ պայն տվել էին։ Ոնց որ օրինակ Արգենտինայում, որ հիմա իսպանախոս են մեծ մասը, կոնկիստադորների, պորտուգալացիների ու իսպանացիների արշավանքների արդյունքում էր, չէ, որ որդեգրեցին հենց այդ մշակույթը, այդքան նման են իրար։ Դե գիտեք, դա էլ նաև այնպեսի ուրեմն նաև շատ անհասկանալի, անսպասելի լուծումներ է ունենում մշակութային կամ ասենք սովորությունների ձևավորումը։ Էրին Մեյերը լավ գիրք ունի դրա մասին, չէ, գրված։ Աշխարհի մշակույթների քարտեզը, որը Նյումեգը հրատարակել է։ Այո, որը արժեքավոր անպայման արժի կարդալ։ Օրինակ տեսեք, ասենք ձախակողմյան եւ աչակողմյան երթևեկությունը։ Մեծ Բրիտանիայում ձախակողմյանն է երթևեկությունը, չէ՞։ Այո։ Ներոտ աչակողմյան։ Ինչու՞։ Մեծ Բրիտանիայում ուրեմն այդ ազնվականների կարգերը գնում էին ձախ կողմից, աղքատները աջ կողմով էին քայլում։ Երբ որ աջ ձեռի տակ լինեն, հա, իվերտից ինչ որ խորհուրդ կար։ Ձախակողմյանն էր երթևեկությունը, որովհետև այդ ձիավորը ուրեմն սուսերը պահում էր աջ ձեռքին։ Աջ ձեռքը պետք է ազատ լիներ։ Եվ ուրեմն Ֆրանսիայում, երբ սկսվեցին հեղափոխությունները, դարաշրջանը սկսվեց Եվրոպայում, որոշեցին, որ իրենք չեն կարող շարունակել ազնվականները ձախ կողմից քաղաքականությունը, այլ ուրեմն պետք է հակառակվեն
Որոշեցին աջակողմյան շարժվել, այդ Նապոլեոնի ժամանակ էր դեպ։ Որոշեցին աջակողմյան սկզբունքային հարց ա եղել, սկզբունքային, դու աջակողմյան ես, դու ձախակողմյան։ Որ մեկը մի ժամանակ պրինցիպի անգել ու մենք հիմա բոլորս աջակողմյան ենք։ Եվ կան երկրներ, որոնք ուրեմն պահեցին բրիտանական գաղութներ կան, որ պահեցին, օրինակ ասենք Ճապոնիային պահեցին, Հնդկաստանը բան, պահեցին այդ ձախակողմյանը, եւ կան երկրներ, որ սկզբունքայինորեն հրաժարվեցին։ Սկզբունքորեն այո, մեր ասեցին ոչ, մենք աջակող, որտեղ մենք ազատամիտ ենք։ Ուզում եմ վերջում խոսենք Homo Deus գրքից, Հարարի գրքերից։ Ես նկատում եմ հաճախ հարցազրույցներին, որովհետև մեր հարցազրույցին պատրաստվելուց առաջ ձեր հարցազրույցներն էի դիտում եւ նկատում եմ, որ ձեր սիրելի գրքերի շարքում յուրատուկ տեղ ունի Հարարի գրքերը։ Վերջին գիրքը, առաջին գիրքը եւ այնտեղ շատ հաճախ դրանց հերթականությունը խառնում են, շփոթում են եւ ասում են, որ Homo Deus-ը երրորդ գիրքն է, Homo Deus-ը երկրորդ գիրքն է իրական, որովհետեւ ուշադրություն դարձնելով են հատվածին, որտեղ նշվում է օրիգինալ գրքի իրավունքների պահ, այնտեղ նշվում է նաեւ թվականը, որ 15 թվականին ստեղծվել է Homo Deus-ը, իսկ 22 կամ 18 թվականին ստեղծվել է 21-րդ դարի 21 դասերը, հետեւաբար Homo Deus-ը դա երկրորդ գիրքն է, որտեղ նա խոսում է ապագայից։ Հարարի վերջին գիրքը Nexus-ը ինձ շատ դուր եկավ, ինչպես մնացած 3-ը, յուրահատուկ ձեռագիր ունի գրելու, որտեղ բարձրացնում է հարցեր, որը կարդալուց հետո դու ասում ես, անհնար է այս թեզը ինքը կարողանա պաշտպանել հաջորդ էջում, եւ ինքը հանկարծ հաջորդ էջում բերում է այնպիսի մտքեր, այնպիսի եզրահանգման է գալիս, որ համոզում ես, որ իրոք կարող է օրինակ կայսրությունները պատմության մեջ կարող են լավ դեր ունենալ եւ կարող է պատմական լուրջ սխալները կամ սխալներ թույլ տալը իրականում լինել լավ մեխանիզմ, որը երկարաժամկետում ուղղում է մեծ համակարգերի սխալները եւ այդ սխալներ թույլ տվող մեխանիզմները հեռացնելը կարող է բերել նրան, որ կուտակենք ռիսկեր, որոնք հետո պայթելով ավելի մեծ աղետի առաջ կկանգնեցնեն մեզ։ Դուք ի՞նչն եք հավանում Հարարի գրքերից, ուզում եք խոսեք Homo Deus-ից կամ Nexus-ից։ Ես կարծում եմ, որ Հարարի պետք է կարդան նախ եւ առաջ պատմության ֆակուլտետի ուսանողները եւ դասախոսները եւ նրանք, ովքեր գրում են պատմական թեմաներով կամ պատմության մասին, ուսումնասիրում են պատմությունը, նրանք պետք է վերցնեն Հարարի հղումները եւ երթով ուսումնասիրեն այն, ինչ ուսումնասիրել է Հարարին։ Այդ հղումները, քանի որ արխիվագիտության մասին մենք երևի մի ժամ առաջ խոսեցինք, ինչքան կարևոր է արխիվագիտությունը։ Այդ գիտական աշխատություններ են դրանք եւ ժամանակակից գիտական մտքի ձեռքբերումներն են։ Եթե մեր հայ պատմաբանները, պատմության ֆակուլտետի ուսանողները կարողանան Հարարի պես աշխատեցնել պատմական ոչ միայն փաստեր, այլ նաև աղբյուրները եւ հղումները գիտական աղբյուրներին զարգացնեն իրենց աշխատություններում, կառուցեն այդ աղբյուրների վրա։ Նրանք կտեսնեն, որ այդ մոզաիկայի բազան կա եւ դու կարող ես հավաքել քո կոնցեպտը պատմական։ Հարարին ինչով է հետաքրքիր։ Մի քանի 100 պատմական աղբյուր նա դնում է իրար կողքի, ուսումնասիրություններ, հետազոտություններ, բոլորը գիտական, եւ ստանում է ինչ-որ մի պատկեր, որը մոտ է իր պատկերացրած մոդելին։ Այդ ինչ նշանակում, որ նա գտել է ճշմարիտ լուծումը կամ ճշմարիտ պատմությունը։ Նա պարզապես իր վերսիան ավելի ու ավելի հաստատող փաստերով է լցնում։ Եթե մեր պատմաբանները կարողանան այդ մոդելը կիրառել եւ դա անել անգլերեն, նրանք կկարողանան նվաճել պատմագիտական մտքի բարձունքները համաշխարհային մակարդակում։ Եթե չկարողանան դա անել, կմնան լոկալ մակարդակում եւ հետաքրքիր կլինեն միայն լոկալ սպառողների համար։ Մեր պատմությունը, մեր թագավորները, մեր իշխանները, մեր դավաճանները, այս ինչը ծնվեց, այս ինչ թվականին, մահացավ այն ինչ թվականին։ Չկա որևէ լոգիկա, ինտերպրետացիա, պատմություն, որը շատ Հարարին իր գրքերում զետեղում, երբ որ կարդում ես, դու սկսում ես հետաքրքրվել մի թեմա, որի մասին երբեք նախ չէիր մտածել, օրինակ տպագրական դասգահի ստեղծման մասին ով կմտածեր, բայց կարդում ես ու հասկանում ես լավ լուրջ, ասենք տպագրական դասգահ եթե չլիներ, դեմոկրատիա չէր կարող լիներ։ Այսինքն դեմոկրատիան մեծ թվով մարդկանց միջև դիսկուսիա է, ու որպեսզի դիսկուսիան կայանա, մենք պիտի ունենանք հնարավորություն թերթեր տպելու, որ մարդիկ կարդան,
որ մարդիկ կարողանան շփվել իրար հետ նամակներով, որ կարողանան փոխանակվել ինֆորմացիայով։ Ուսենց հետաքրքիր մտքեր ես իմ ուսանողներին դասավանդելիս անպայման պատմական էքսկուրս եմ կատարում 1444 թվական, ենթադրենք 40-ական թվականներ, եւ տպագրական դասգահը ներկայացնում որպես մեդիայի նախահայր, որովհետեւ այո, մեդիան սկսվել է Գուտենբերգի, ուրեմն այդ գյուտով, դրանով նա ուրեմն ձեռնոց նետեց եկեղեցու մենաշնորհին, գրքեր արտագրելու մենաշնորհին, որտեղ գրքերը արտագրում էին դպրանոցներում, վանքերում, ձեռքով եւ արտագրում էին այն, ինչ թելադրում էր եկեղեցին եւ արտագրում էին փոխանցում էին այնտեղ, որտեղ որ այդ եկեղեցիները ունեին նոր դպրանոցներ ունեին։ Դա մենաշնորհ էր։ Հետևաբար դա գաղափարների հանդեպ մենաշնորհ էր։ Գաղափարները այդպես առանձնապես չէին տարածվում։ Գիտական միտքը շատ երկար ժամանակ անտեսված էր միջնադարում, գիտական միտքը, այն գիտական միտքը, որ մենք ունեցել ենք հին հունական քաղաքակրթությունում եւ հին հռոմեական քաղաքակրթությունում, միջնադարում եկեղեցու պատճառով հայտնվել էր պրեսինգի տակ։ Բայց Գուտենբերգը կարողացավ տեխնիկական միջոց գտնելով կոտրել այդ մոնոպոլիան եւ ասել, որ սա բիզնես է եւ յուրաքանչյուրը կարող է տպել ու բաժանել գրքերը եւ կարող են այդ գրքերը կարող են գնել։ Եվ գաղափարները կարող են այդ գրքերի միջոցով տարածվել։ Գուտենբերգի գյուտից հետո ընդամենը 100 տարվա ընթացքում Եվրոպայում մոտ 100 նոր համալսարան առաջացավ, որովհետեւ 100 տարվա ընթացքում բազմաթիվ դասգահներ ստեղծվեցին, տպագրատներ ստեղծվեցին եւ բազմաթիվ ուրեմն գրքեր տպագրվեցին եւ այդ գրքերը հայտնվեցին նոր ստեղծվող գրադարաններում, այդ համալսարանների գրադարաններում։ Գուտենբերգի շնորհիվ նաեւ մոտ 100 տարի հետո, եթե չեմ սխալվում, Հակոբ Մեղապարտը ստեղծեց հայկական առաջին տպագիր դասգահը եւ գիրքը։ Այսինքն մենք էլ շատ արագ միջնադարի ուրեմն պայմաններում, բաներով, չափանիշներով շատ արագ արձագանքեցինք։ Ընդամենը 100 տարի հետո մենք ունեցանք մեր հայերեն առաջին տպագիր։ Այն ժամանակ 100 տարին բավական կարճ ժամանակ էր, հիմա մեզ համար շատ մեծ է։ Այո, շատ կարճ ժամանակ էր։ Եվ գաղափարները սկսեցին թեվածել, ազատորեն տեղաշարժվել։ Իհարկե, պետությունները սկսեցին սահմաններ դնել եւ վառել այն գրքերը, որոնք իրենք համարում էին անթույլատրելի, բայց տպագրությունը այնպեսի բան էր, որ նույնիսկ սովետական պայմաններում սամիզդատ կար։ Պետական տպարաններ էին, բայց սամիզդատ, այսինքն ինքնահրատ են ասում այդ սամիզդատին։ Սամիզդատ եղանակով Սոլժենիցին տարածվում կամ որևէ այլ գրականություն, կամ ասենք հեղինակային հրատարակություններ, այսինքն անհատական եւ բոլորին ձերբակալում էին, ոնց է լիներ, որովհետեւ գրամեքենաներով էին հավաքում տեքստերը։ Բոլոր գրամեքենաները համարակալված էին KGB-ում։ Այսինքն յուրաքանչյուր սովետական միությունում վաճառված յուրաքանչյուր գրամեքենայի շրիֆտը KGB-ում կար։ Հեշտ էր գտնել, թե որտեղից եկավ։ IP կան, IP ադրեսը կար KGB-ում, այո։ Այնպես որ այդ նույնը նաև 88-89 թվականներին մենք էլ ապրեցինք, Հայաստանում էլ ապրեցինք։ Սովետական միությունը արդեն գնում էր դեպի կործանում եւ մենք ուսանողական համալսարանում ուսանողական շարժում սկսվեց, Ղարաբաղյան շարժումը 88-ին փետրվարին։ Եվ մենք սկսեցինք ինչ-որ բան հրատարակել։ Այ Պաուլ Հայրիկյանը գրքույկներ էր հրատարակում եւ ընդհատակյա այդ քաղաքական միտքը գրքույկներ էր հրատարակում ինքնահարած ձևով եւ փոխանցում էին իրար։ Դա գաղափարների տարածման այդ ժամանակների համար միակ հնարավոր տարբերակն էր։ Հետո երբ արդեն սովետական այդ երկաթե վարակույրը արդեն կոտրված էր, սովետական իշխանությունը արդեն կորցրել էր իր ուժը, պարզվեց, որ ինչ ասես կարող է գալ սահմանով անցնել։ Հայաստանում սկսեցին պայքարել տարբեր տիպի կորոնական գրականության մուտք գործելու դեմ։ Հայացքները սկսեցին իրարից տարբերվել։ Այո, եւ ուրեմն այդ գրականության հետ հայտնվեցին պորնոգրաֆիկ բնույթի ուրեմն այդ վիդեոկասետները հեղեղի պես լցվեցին, պորնոֆիլմերը լցվեցին եւ կինոդալիչներում լցվեցին այդ ֆիլմերը եւ կինո վիդեոմագնիտոֆոններում հայտնվեցին եւ նույնիսկ այդ
կաբելային կանալներում հայտնվեցին, այդ հեղեղը եկավ։ Եվ մարդիկ ասում են, էս է ձեր ազատությունը։ Եթե ուրեմն վերադարձել եք մեզ, մեր սովետական ուրեմն արգելքների աշխարհ, այնտեղ ամեն ինչ կանոնակարգված էր, դասակարգված էր եւ այս այլանդակությունը զսված էր, այս այլանդակություն չկար։ Ճիշտ ինչպես եթե հավատանք ավանդազրույցներին, հрьяաները բողոքում էին այն 40 տարի թափառելուց, ասում են վերադառնանք եգիպտական գերություն, այնտեղ ամեն ինչ շատ ավելի լավ էր։ Եվ սովետական միության զավակները Հայաստանում հազարավոր, տասնյակ հազարավոր մարդիկ, այն սերունդը, որ իր ամբողջ կյանքը ապրել է սովետական միությունում, նա նոստալգիայով ասում էր, գուցե մինչև հիմա ասում են, այս սովետը լավ էր։ Տեսնում եմ, որ երիտասարդներն են կրկնում, այս սովետը լավ էր, իհարկե, եւ լավ էր, եւ վատ էր, բայց մենք նոստալգիայով չենք խոսում, օրինակ ասենք բյուզանդական կայսրության մասին։ Բյուզանդական կայսրության ժամանակ լավ էր։ Իհարկե շատ լավ էր։ Հրաշալի էր, մենք շատ լավ ապրել ենք բյուզանդական կայսրությունը։ Մեր արևմտյան Հայաստանը բյուզանդական կայսրությունում փրկվել է կործանումից, ի տարբերություն արևելյան Հայաստանի, որը հետագայում խանական Պարսկաստանի տիրապետության տակ անընդհատ կործանման եզրին էր, որովհետև արևմտյան Հայաստանում մեր հազարամյա քաղաքները զարգանում էին, որտեղ Բյուզանդիան արևմտյան քաղաքակրթությունն էր, այսօրվա Եվրամիությունն է։ Իսկ արևելյան Պարսկաստանը այդ արևելյան քաղաքակրթությունն էր, որտեղ պարսից խաները հենց որ Հայաստանում մի ավանում շատանում էին արհեստավորները, հենց որ այդ ավանը պետք է դառնար քաղաք, անմիջապես արհեստավորներն հավաքում տանում էին իրենց քաղաքները սարքելու, սրբում տանում էին։ Այստեղ միայն գյուղեր էին մնացել։ Եվ գեներալ Պասկևիչը երբ 1828 թվականին մտավ Երևան, ասեց հողեկը ճուճ, ասեց, այս հողեկը ճուճի համար ենք եկել։ Այդ հողեկը ճուճը մնացել էր մինչև 1920-ականները։ Թամայանը փոխեց այդ հողեկը ճուճը, դարձրեց քաղաք։ Ահա այս տիպի երևույթների մասին, երբ մենք սկսենք մտածել այնպես մեր աղբյուրների հետ աշխատելով, ինչպես Հարարին է աշխատում իր աղբյուրների հետ, մենք դուրս կգանք այս լոկալ, այս բակային նացիոնալիզմի կաղապարներից եւ գուցե ներկայացնենք ռեգիոնալ ազգի հայտ գուցե ներկայացնենք, մինչև գլոբալ ազգի հայտ ներկայացնելը։ Ես կարծում եմ, որ մենք պետք է ուսումնասիրենք ոչ թե հայ ժողովրդի պատմությունը, այլ տարածաշրջանի պատմությունը, օրինակ ասենք հայկական բարձրավանդակի պատմությունը մենք պետք է ուսումնասիրենք։ Այնտեղ եւ Թուրքիան է, եւ Իրաքն է, եւ Հայաստանն է, եւ Արևմտյան Հայաստանն է, եւ այդ հարակից երկրներն են Վրաստան, Ադրբեջան, մենք պետք է այդպես հասկանանք, թե ինչ է եղել։ Մենք եթե միայն ու միայն մեր պատմությունն ենք ուսումնասիրում, մեր պատմությունը դառնում է ՍՄԿԿ պատմության դասագիրք, որտեղ ամեն ինչ հրաշալի է եւ բոլոր նրանք, ովքեր մեր թշնամիներն են, նրանք ուրեմն սխալ են, վատ են եւ մենք ճիշտ ենք եւ բայց անարդար է աշխարհը մեր հանդեպ։ Մենք շատ լավն ենք, մենք գրագետ ենք, կիրթ ենք, քաղաքակրթություն ենք ստեղծել, բայց մեզ խանգարել են։ Այս փոքր նեղմիտ այս բանից ազատվելու համար ընդհանրապես պետք է աշխարհին նայել աշխարհի հայացքով։ Սովորել դա այն հայացքներով, որ հիմա տարածված է աշխարհում։ Աշխարհին նայել, ասենց ասեմ, Իլոն Մասկի հայացքով։ Թշնի թռիչքի էլ չէ, ավելի բարձր։ Մարսի թռիչքի հայացքով։ Մեծ նպատակներ պետք է դնենք մեր առջև, որպեսզի կարողանանք փոքր խնդիրները լուծել։ Շատ ոգեշնչող եզրափակում էր։ Կարծում եմ հենց այս խոսքի վրա էլ կարող ենք եզրափակել։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալ եմ։ Շատ լավն էր։ Գիտեք ինչքան երկար ենք խոսել։ Ինչքան։ Ժամ 20 րոպեից ավել հաստատ։ Որովհետեւ մեր հաջորդ հյուրի ժամն արդեն գալիս։ Ես ուրեմն խանգարեցի հաջորդ։ Ոչ, հակառակը դուք ավելի բովանդակություն տվեցիք այս փողարկման։